բարեկամներ, ընկերներ, մեր ծրագիրը սկսելուց առաջ ուզում էի նախ եւ առաջ ոտնկայց մեր նահատակների հիշողությունը հարգել մի վայրկյան լռությամբ։ Ուրեմն ողջույններ բոլորիդ, շատ ուրախ եմ ձեզ տեսնելու մանավանդ կովիդի այս վերջի տարվա դժվարություններից։ Իհարկե իմ կողքին է նստած պարոն Թաթուլ Հակոբյանը, որին կարծիքով իհարկե ոչ մի նախաբան պետք չի, ոչ մի կենսագրական պետք չի, բայց անշուշտ պիտի ներկայացնեմ իրան։ Պարոն Հակոբյանը ծնվել է Տովեղ գյուղում, կարծեմ ճիշտ ասացի, չէ՞, Տովեղ գյուղում, որը գտնվում է մի քանի կիլոմետր Ադրբեջանի սահմանի կողքին, Հայաստանի մեջ իհարկե։ Պարոն Հակոբյանը տասնյակ տարիներով լրագրող է եղել եւ նա գրել է Արցախի եւ Հայաստանի վերաբերյալ հարցերի շուրջ, նա մանավանդ գտնվել է Արցախի շրջակայքում զանազան իր պատերազմների ընթացքում։ Նա աշխատել է որպես լրագրող Civilnet-ի համար, իհարկե ձեզ բոլորիդ ծանոթ, եւ նա է հիմա կարծեմ դիրեկտոր անի Armenian Research Center-ի, որը գրում է հայ մշակութային եւ հայ եւ իր հարևանների հետ հարաբերությունների մասին։ Նա ստացել է զանազան մրցանակներ, այո, զանազան մրցանակներ, Հայկաշեն մրցանակը, Հայկաշեն Ուրզունյանի մրցանակը, իր գիրքի հայեր եւ թուրքերի գրքի համար, եւ իմ կարծիքով շատ հետաքրքիրը 2016-ի The Time for Freedom of Press մրցանակն է ստացել ինքը Արցախի ուրեմն լրագրողության այդ ժամանակակետում։ Պարոն Հակոբյանը այս մենք հանդիսանում ենք այսօր իր վերջի գրքի համար 44 օրվա աղետի եւ մահվան հովիտը 44 օրվա աղետի եւ հույս ունեմ, որ ամենքդ այդ գիրքը կվերցնեք եւ կգարթաք, որտեղ ինձ թվում է, որ շատ սքանչելի մի գիրք է, որը բացահայտում է համարյա օրից օր իրադարձությունները Արցախի այս վերջի պատերազմի շրջանում։ Եվ իհարկե առանց ավելի երկարացնելու ուզում էի ծանոթացնել եւ միկրոֆոն անցկացնել պարոն Հակոբյանին, որ իր բացման խոսք ասի։ Շնորհակալ եմ եւ շնորհակալություն եմ հայտնում բոլոր ներկաներից, որ այդ երեկոն անց են կազմում միասին։ Ես շատ երկար չեմ խոսի, որովհետեւ վստահ եմ հարցումներ կլինեն եւ ավելի լավ է հարցում պատասխանի միջոցով փորձենք հասկանալ թե որտեղ են գտնվում, բայց նախ մինչ այդ թույլ տվեք շնորհակալություն հայտնել Սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցությանը ղեկավար Մարմին այս սրահում այս երեկոն կազմակերպելու համար իմ ծանոթությունը այս կուսակցության հետ բավական երկար պատմություն ունի, ես ընդհանրապես հայկական բոլոր կուսակցությունների պատմությանն եմ ծանոթ, ամենամոտ հարաբերություններ մենք ունեցանք այն ժամանակ, երբ որ ես հրատարակեցի հայկական ուսումնասիրությունների անի կենտրոնը վերահրատարակեց հնչակյան հայրերից Սապահ գյուլի
պատասխանատուները հատորը, որը օրը օրին պատմում է հնչակյանների և Իթիհադի սկզբնական շրջանում դաշնակցության և Իթիհադի առաջին հարաբերությունների մասին, որոնց սկիզբը դրվել է Եվրոպայում, այդ գիրքը նաև այս անգամ եմ ես բերել, ցանկացողները կարող են ունենալ։ Ես այս անգամ այստեղ եկել եմ երկու նոր հրատարակություններով, ինչպես նշվեց 44-օրյա աղետ, որը օրագրությունն է այս աղետալի պատերազմի, դրանք գրությունները, որոնք գրել եմ անմիջապես պատերազմից հետո, որովհետև պատերազմի ժամանակ հայկական քարոզչությունը մեզ բոլորիս ցավոք լռեցրել էր, նաև օրենսդրորեն էր լռեցրել, որովհետև կար ռազմական դրություն և ցավալիորեն մենք չկարողացանք լավ աշխատել, որպեսզի օրը օրին տեղեկացնենք այն, ինչ կատարվում է Արցախում, և դուք ստիպված էիք ամեն օր լսել, ես չեմ սիրում սուտ բառը օգտագործել, բայց ուրիշ ավելի հարմար բառ չկա, պաշտոնական սուտը, պաշտոնական ապատեղեկատվությունը, այնտեղ բազմաթիվ այլ իմ հրատարակությունները կան, ուզում եմ ասել նաև, որ 44-օրյա պատերազմի մասին իմ կանաչ ու սև արցախյան օրագիր գրքի վերջին 70 էջը նույնպես թարմացրել եմ և պատերազմի մասին նաև կանաչ ու սև արցախյան օրագիր գրքում 70 էջ նվիրել եմ այս աղետալի պատերազմին, որը պատվազուր կարեց հայ ժողովրդին ամբողջ աշխարհում, կոտրեց հայ ժողովրդի մեջքը և հիմա ամեն հայ, ով ապրում է Հայաստանով, ով իրեն հայ է զգում, չի կարողանում պատկերացնի, թե մենք ինչպես պետք է այս համազգային, այս ծանր իրավիճակից դուրս գանք։ Ես շատ կարճ մի քանի այսպես կետեր կնշեմ, որից հետո ավելի լավ է, որտեղ բավականին շատ մարդ է հավաքվել, մտածող մարդիկ են այստեղ հավաքվել և վստահ եմ, որ բոլորդ ունեք հարցեր, ես էլ իմ համար էլ շատ ցանկալի է լսել ձեր կողմից պատասխաններ, ասեմ, որ ես երեկվանից նոր աշխատանք ունեմ, այսուհետ դուք կարող եք ինձ հետևել Ալիք մեդիա հարթակի վրա, իմ հարցազրույցները, իմ շաբաթական հոդվածները, սյունակները, ինչպես նաև ամիսը մեկ ֆիլմերը, որ սովորաբար ես նկարում եմ փաստագրական ֆիլմեր Հայաստանի մեր օրերի և ընդհանրապես վերջին 100 տարիների մասին, կարող եք հետևել Ալիք մեդիա կայքի վրա, ինչպես նաև, ինչպես նշվեց, հայկական ուսումնասիրությունների անի կենտրոնի կայքի վրա։ Ինչու պարտվեցինք 44-օրյա այս աղետալի պատերազմում։ Ես կարող եմ նշել 10-20 շատ պատճառներ, բայց ընդամենը մի քանիսի վրա եմ ուզում կանգ առնել, որոնք անկյունակարային էին մեր համար։ Մենք պարտվեցինք, որովհետև արտաքին քաղաքականության և ընդհանրապես մեր քաղաքականության հիմքում դրել էինք երազանքը։ Այսինքն մենք բոլորս մի հատ երազանք էինք, ամեն մեկս մեր չափով։ Մեկի երազանքը Հայաստանն ու Արցախն էր, մեկի երազանքը Հայաստանն ու Արցախը գումարած ազատագրված տարածքներն էին, մեկի երազանքը հասնում էին մինչև Քուր-Արաքսյան միջագետք, մեկինը հասնում էին մինչև Բաքու, մի մասինը հասնում էր Կարց, Անի, Իգդիր, Արևելյան Հայաստանի այդ զավթված տարածքները, որոնք 1920 թվականի աղետալի պատերազմում մենք զիջեցինք Քեմալական Թուրքիային, մեկինը ավելի է գնում և հասնում է Արևմտյան Հայաստան, և հայ ժողովուրդը քաղաքականության հիմքում դրել էր երազանքը, և երբ որ դու դնում ես երազանքը, այլ ոչ թե քո հնարավորությունները, դու պարբերաբար կանգնում ես աղետի առաջ, և այս աղետը առաջինը չէ հայոց պատմության մեջ, այսպիսի աղետի մենք հանդիպեցինք ուղիղ 100 տարի առաջ, երբ որ չեմ ասում հաստատ շանս կար, բայց ամեն դեպքում
հնարավորություն գուցե կար խոսել քեմալականների հետ եւ ոչ թե հույսը դնել երրորդ երկրների մեր դաշնակիցների կամ այդպիսին համարվողների օժանդակության վրա եւ կորցնել ամեն ինչ։ Եվ 1920 թվականին մենք երազում էինք Սևրով Հայաստան, 160,000 քառակուսի կիլոմետր տարածքով Հայաստան, բայց պարզվեց, որ Սևրի դաշնագիրը ստորագրելուց հետո, որը Ավետիս Սահարոնյանը ստորագրեց ոսկյա գրիչով, պարզվեց, որ 8-10 շաբաթների ընթացքում մենք ոչ միայն չունեցանք 160,000 կիլոմետր քառակուսի Հայաստան, այլ նաև մեր ունեցած 60,000-ից 30,000-ը մի քանի շաբաթների ընթացքում կորցրեցինք, ավելին, քանի որ Հայաստանը այլևս ունակ չէր պաշտպանվել, մենք առանց որևէ դիմադրության մաս կազմեցինք խորհրդային ձևավորվող խորհրդային միության։ Այսինքն այն ժամանակ էլ 100 տարի առաջ էլ մեր արտաքին քաղաքականության հիմքում դրել էին երազանքը։ Դուք եթե կարդաք, վստահ եմ մի մասը կամ մեծ մասը կարդացել եք առաջին հանրապետության հիմնադիր հայրերի աշխատությունները Հովհաննես Քաջազնունի, Ալեքսանդր Խատիսյան, Ռուբեն Տեր-Մինասյան եւ այլ մտածողների գործերը 1920-ից մինչև 23, 24, 25 թվականները դուք կտեսնեք այնտեղ ինքնաքննադատության մի մեծ բաժին, այսինքն մարդիկ ասում էին լավ, մենք էս ինչ արեցինք, մենք ունեցանք հանրապետություն, բայց չկարողացանք այդ հանրապետությունը պահել, որովհետև երազանքն էր մեր քաղաքականության հիմքում դրված։ Ուղիղ 100 տարի անց մի նոր աղետ եկավ մեր դուրը, այս անգամ 44 օրյա պատերազմի ձևով, որովհետև մենք մեր ուժերը ճիշտ չէին գնահատել, որովհետև մենք հնարել էինք, հորինել էինք առասպելներ, այդ առասպելներով էինք առաջնորդվում եւ պարզվեց, որ այդ առասպելները իրականության հետ կապ չունեն։ Պարզվեց, որ ստատուս քվոն անվերջ պահելու մեր, այսպես ասենք, հաստատակամությունը իրականության հետ կապ չունի։ Պարզվեց, որ ադրբեջանցիները վախկոտ են, նրանք կռվել չգիտեն այդ պնդումը, որը բթացրեց մեր ժողովրդին, դա իրականության հետ կապ չունի։ Պարզվեց, որ աշխարհում մենք չունենք դաշնակիցներ, որտեղ որևէ մեկը 44 օրերի ընթացքում մեզ չաջակցեց։ Պարզվեց, որ Ադրբեջանը աշխարհում ունի շատ դաշնակիցներ։ Այսինքն մենք ստեղծել ենք մի աշխարհ, որտեղ մենք մեզ լավ էինք զգում, բայց այդ աշխարհը իրականության հետ որևէ կապ չուներ։ Եվ որ եկավ, այսպես ասենք, ճշմարտության պահը, վատ իմաստով, այդ ամեն ինչը երազները քանդվեցին ու ամբողջ ժողովուրդը հայտնվեց այս սարսափելի իրավիճակում։ Էլ ինչն է մեր պարտության պատճառները։ Պատճառներից մեկն այն էր, որ մենք գերագնահատել ենք մեր ուժերը եւ թերագնահատել ենք մեր հակառակորդների ուժը։ Մենք վստահ ենք, որ եթե նոր պատերազմ լինի, մենք ոչ միայն կարող ենք պահել Արցախն ու ազատագրված տարածքներն ու Հայաստանի Հանրապետությունը, միջազգայինորեն ճանաչված, այլ նաև կարող են, եթե պետք լինի, դուրս գալ Քուր Արաքսյան միջագետ եւ Հայաստանի պաշտպանության նախարարներից մեկը Միացյալ Նահանգներում այստեղ հայտարարել էր, որ նոր պատերազմ, նոր տարածքներ ձևակերպումը եւ ես շատ լավ հիշում եմ, որոտամբոս ծափերի ներքո Հայաստանի պաշտպանության նախարարը հայտարարեց նոր տարածքներ, նոր պատերազմ, նոր տարածքներ։ Այդ պաշտպանության նախարարը պարզվեց, որ պատերազմը սկսելու ժամանակ իր ընկերոջ ծնունդն էր նշում Բուլղարիայում, այսինքն ընդհանրապես Հայաստանում չէր։ Այդ պաշտպանության նախարարը հայտարարեց, որ գիտեք ինչ կա, մենք շրջափակման մեջ ենք եւ շատ ծանր պայմաններում ենք։ Ներողություն, իսկ չգիտեինք, որ մենք շրջափակման մեջ ենք։ Իսկ չգիտեինք, որ մեր արևելքից մեր հարևանը ատամ կրճտացնող Ադրբեջանն է, իսկ արևմուտքից Թուրքիան է։ Այդ ամեն ինչը մենք չգիտեինք։ Մենք բազմաթիվ սխալներ թույլ տվեցինք
Եվ այդ սխալների արդյունքում մենք ունեցանք 44-օրյա այս աղետալի պարտությունը եւ մենք որպես ժողովուրդ միջև մեր կյանքի վերջը, ես չգիտեմ նոր սերունդները ինչ պատասխանատվություն են կրում, բայց մենք որպես ժողովուրդ մենք պատասխան ենք տալու ապագա սերունդների համար, որովհետեւ մենք 5000 18-20 տարեկան մեր երեխաներին ուղարկեցինք մահվան դուռը, 11000 18-20 տարեկան երեխաներ այսօր դարձել են հաշմանդամ եւ ընդհանրապես այս պատերազմը մտել է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի ամեն մի ընտանիք այս կամ այն ձևով։ Մեկի ընտանիքում զոհ կա, մեկի ընտանիքում վիրավոր կա, մեկի բարեկամի երեխան է, մեկի ընկերն է, այսինքն Արցախյան այս աղետը մտել է մեր տները եւ ես չգիտեմ մենք որպես ժողովուրդ ինչպես պետք է դուրս գանք այս ծանր իրավիճակից։ Երկու բառով ուզում եմ նկարագրել իրավիճակը Արցախում եւ Սյունիքում, որովհետեւ գիտեք, որ մենք 50%-ով կորցրել ենք Արցախը, բայց կարող ենք նաեւ այն 50%-ն էլ կորցնել, եթե խելքներս գլուխներս չհավաքենք, եթե առաջիկա 4 տարի, 4-4.5 տարիների ընթացքում մենք հետեւյալ բանը պիտի դնենք, նշաձող ասեմ կամ ինչ ասեմ, նշաձողը պետք է դնենք, որ 4.5 տարուց հետո ռուսները հեռանալու են Արցախից։ Ես գիտեմ, այստեղ շատ մարդիկ կասեն, որ ռուսները չեն հեռանալու, նրանք որ մտնում են ոչ միտեղ չեն հեռանում, բայց պետք չի մենք մեզ խաբենք։ Մենք պետք է վատթարագույնը դնենք որպես նշաձող։ Այսինքն 4.5 տարի հետո ռուսները պայմանավորվում են իրենց դաշնակից թուրքերի հետ եւ իրենց մենյուս դաշնակից մեր դաշնակից Ռուսաստանը պայմանավորվում է իր երկու դաշնակիցներ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ եւ որոշում են, որ ինքը զորքերը դուրս է բերում, խաղաղապահներին դուրս է բերում Արցախից։ Ինչ ենք մենք անելու։ Մենք կարողանալու ենք, բայց թե չենք կարողանալու։ Սա է ամենակարևոր հարցը եւ հայ ժողովուրդը չպետք է սպասի 4.5 տարի եւ հետո մտածի, որ լավ 6 ամիս հետո ռուսները դուրս են գալիս, մենք ինչ պետք է անենք։ Կարևորագույն հարցը սա է։ Արցախը այսօր ըստ էության կարող ենք համարել, որ ռուսական ազդեցության գոտում է, այնտեղ ամեն բան որոշում են ռուսները եւ ռուսներից է կախված նաեւ ինչ որ իմաստով Արցախի ապագան, բայց մենք իրավունք չունենք որևէ երրորդ երկրի պատվիրակել կամ որևէ երրորդ երկրի թույլ տալ, որ նա լինի Հայաստանի Հանրապետության շարունակության, այսինքն այն է Արցախի ճակատագրի պատասխանատու։ Եթե մենք այդ սկզբունքով առաջնորդվենք, մենք Արցախի մնացած 50%-ն էլ կարող ենք կորցնել եւ այնտեղ տեղի կունենա լավագույն դեպքում էթնիկ զտում, Նախիջևանի մենք պատմություն կունենանք, իսկ ամենավատ դեպքում այնտեղ կարող է տեղի ունենալ հայ ժողովրդի մի նոր ողբերգություն, հայկական ջարդեր։ Շատ ծանր է իրավիճակը նաև Սյունիքում, բայց ես չեմ ուզում երկրորդել, երրորդել հայկական մեդիա դաշտի չէ, մեդիա տերորը, որ ամեն օր անընդհատ գրվում է, որ էսա ուր որա թուրքերն ու ադրբեջանցիները հարձակվելու են եւ գրավելու Սյունիքը։ Այստեղ գալուց առաջ իմ մեդկենտրոնը զեկույց է պատրաստում Սյունիքի մասին, մոտ 50 էջանոց, որպեսզի նոր իրավիճակն ենք ուզում նկարագրել, որտեղ բոլորովին նոր իրավիճակ է ստեղծվել։ Օրինակ, եթե այսօր Դավիթ Բեկ գյուղից կամ Շուրնուխ գյուղից մինչև առաջնագիծ սեպտեմբերի 26-ին 100-120 կիլոմետր էր հեռու, ապա Շուրնուխ գյուղում այսօր 10 մետրի վրա կանգնած է ադրբեջանցի խաղաղապահը զինվորը, ռուս զինվորը, հայ զինվորը։ Բարձրացված է Ադրբեջանի դրոշը, ռուսական դրոշը եւ հայկական դրոշը։ Եվ գալուց առաջ ես հերթական անգամ գնացել էի Սյունիք, Արցախ եւ Գորիսում
հյուրանոցի աշխատողներից մեկը հավաքարար էր, պարզ մարդ էր, ճանաչում էր ինձ դեմքով, ասեց դուք ուղղակի մեզ տերորի եք ենթարկում, դուք լրագրողները։ Իրավամբ Հայաստանում լուրջ խնդիր է այս ապատեղեկատվությունը հատկապես այս օրերին։ Ես չեմ ուզում ասել, որ Ռուսաստանը Հայաստանում է, որպեսզի պաշտպանի Հայաստանի շահը, բայց ուզում եմ հստակ ընդգծել, որ ռուսական ներկայությունն է այսօր, որը զսպում է թուրք-ադրբեջանական հնարավոր էքսպանսիան դեպի արդեն միջազգայինորեն ճանաչված Հայաստանի Հանրապետության սահմաններ։ Ես կրկնում եմ, կարող եմ շատ երկար խոսել, շատ ասելիք կարող եմ ունենալ պատերազմից հետո ստեղծված իրավիճակից, բայց ես ուզում եմ բոլորս հնարավորություն ունենանք արտահայտվելու, միմյանց լսելու եւ թույլ տվեք այսքանով ես ուղղակի դարձար տամ եւ փորձեմ պատասխանել ձեր հարցերին։ Մի շատ կարեւոր ընդգծում եմ ուզում անել, ես լրագրող եմ, ես պետություն չեմ ներկայացնում, ես անկախ ազատ մարդ եմ, ես կարող եմ քննադատել իշխանություններին որոշ հարցերում, պաշտպանել որոշ հարցերում, այսինքն իմ տեսակետները որևիցե ձևով Հայաստանի Հանրապետության պաշտոնական տեսակետի հետ որևէ կապ չի կարող ունենալ այսքանը։ Շնորհակալ եմ կրկին, որ այս երեկոն միասին ենք անցկացնում։ Շատ շնորհակալություն, պարոն Հակոբյան։ 2017 թվականին դուք Անթոնի Բորդենի հետ հաց եք կիսել Շուշի կամ Շուշիից դուրս կարծեմ։ Եվ այդ հարցազրույցի ընթացքին ինքը հարցրել է, թե ում հոգն է հայի հարցը կամ արցախյան հարցը, եւ ձեր պատասխանն էր ոչ մեկը։ Եվ իհարկե դրանից երևի 10 տարի առաջ էլ դուք նույն պատասխանը կտայիք։ Ուրեմն այդ պատասխանի հետևանքը մեր բանակի ղեկավարների երևի անպատրաստությունը որտեղից է գալիս։ Դուք ասացիք, որ միթոսներ ենք ստեղծել, հորինել այս պատմվածներ, որ մենք կարող ենք եւ կանենք մինչեւ Բաքու եւ այլն, բայց ինչու այդ պատրաստակամությունը չկար։ Այո, Անտոնի Բորդենի հետ շատ հետաքրքիր մեկ օր եմ անցկացրել Շուշիում, շատ հիշարժան օրեր եւ ափսոսում եմ, որ նա կյանքից շուտ հեռացավ, շատ ափսոս էր, շատ տպավորիչ օրեր, շատ հետաքրքիր էր նրա հետ ժամանակ անցկացնելը։ Գիտեք, ես չեմ համարում, մինչև պատերազմը ես հայկական բանակին շատ հարցերում քննադատել եմ եւ արժանացել եմ տարբեր կողմերից գրողների, որ չի կարելի հայկական բանակի մասին վատ բան գրել, որ չի կարելի հայկական բանակը բարոյալքել։ Ես անգամ հիշում եմ 2014 թվականին Չինարի գյուղում Տավուշի մի ռեպորտաժ էի նկարել եւ այդ ռեպորտաժից 1-2 օր ուղղակի իմ համար ամենասև օրերից մեկն էր լրագրության, որովհետեւ այնպեսի հարձակման էի ենթարկել եւ շատ տհաճ էր, երբ որ իմ երեխաները հարցնում էին, ասում են քեզ ինչու են ասում, որ դու դավաճան ես։ Էլի շատ եմ քննադատել հայկական բանակին, բայց ես քննադատել եմ սրտացավությամբ, որովհետև տեսնում էի, որ հայկական բանակում լրջագույն խնդիրներ կա։ Եվ մի բան էր լավ իրականացվում, դա կենացներ ասելը։ Մենք կենացներ ենք խմում, մեր բանակի կենացն ենք խմում, բայց այս պարտությունից հետո ես որոշել եմ, որ զուտ հոգեբանորեն եւ ես գիտեք նաեւ շատ վատ եմ զգում, որ որևէ բան ասել բանակի մասին, որը այնուամենայնիվ արեց ամեն ինչ, որպեսզի պաշտպանի Հայաստանն ու Արցախը։ Եվ ես որոշել եմ այս ծանր շրջանում մի քիչ այդ մասին քիչ խոսել, քննադատել մեր բանակին, որտեղ իմ համար շատ բան է, դա շատ սրտացավ թեմա է իմ համար։ Բայց ուզում եմ ասել հետևյալը. բանակ այնպես չէր, որ մեր բանակը պատրաստ չէր։ Հիմա բոլորն ասում են, որ մեր բանակը պատրաստ չէ։ Ես կարծում եմ, որ մեր բանակը պատրաստ է։ Պարզապես հակառակորդը այնքան ուժեղ էր մեզանից։ Գիտեք ինչ կա, դու ձեր գյուղում, ձեր փոքր քաղաքում դու կարող ես լինել նշանավոր հռչակավոր, դու կարող ես ձեր գյուղում լավ շախմատիստ լինել ու ձեր գյուղի չեմպիոնը լինել, հաղթողը լինել, բայց երբ որ
դուրս ես գալիս միջազգային ասպարեզ, արդեն ավելի ուժեղ մրցակիցների ես հանդիպում։ Չգիտեմ, գուցե օրինակը լավ օրինակ չեմ բերում։ Ուզում եմ ասել, որ ստեղծվել էր մի իրավիճակ, որ ադրբեջանական բանակը այնքան տեխնոլոգիապես, այնքան առաջ էր անցել Հայաստանից, նայեք, ինչքան էլ որ վիրավորական հնչի, ես պետք է այս սրահում ասեմ։ Հայկական դպրոցը պարտվել է թուրք-ադրբեջանական դպրոցից։ Հիմա մեր համար դա վիրավորական է, թե վիրավորական չէ։ Շատերիս համար մենք գիտենք ինչ է նշանակում թուրք։ Ես գիտեմ ինչ է թուրքը ամեն մի հայի ուղեղում, բայց ես պետք է ասեմ, որ տեխնոլոգիապես Հայաստանը, հայկական դպրոցը պարտվել է թուրք-ադրբեջանական դպրոցին։ Պարտությունը այստեղից այնպես չի, որ մեր զինվորները քաջարի չէին։ Այնպես չի, որ մեր գեներալները, այսպես ասեմ, ճիշտ չեն կողմնորոշվել։ Իհարկե նաև եղել են շատ այսպես ամոթալի դեպքեր, երբ օրինակ Պաշտպանության բանակի հրամանատարը ստիպված է եղել 19 տարեկան ժամկետային զինծառայողին լեյտենանտի աստղեր տալ, որովհետև ասենք լեյտենանտը, որը պիտի առաջնորդներ մարդը, ուղղակի վախեցել է կամ փախել է։ Այսպիսի դեպքեր են եղել, բայց ընդհանուր առմամբ հայկական բանակը կանգնեց առաջնագծում կրելով սարսափելի կորուստներ։ Մեր պարտության պատճառը ոչ թե առաջին հերթին նա էր, որ մեր բանակը ուժեղ չէր, այլ որովհետև հակառակորդի բանակն էր չափազանց շատ ուժեղ։ Եվ եթե մենք մենակ ունենք Ադրբեջանի դեմ, չգիտեմ ինչ ավարտ ունենար, բայց ես վստահ եմ, որ Ադրբեջանն էր մաշվելու, Ադրբեջանն էր ջլատվելու, բայց Ադրբեջանի կողքին էր Թուրքիան իր ռազմական, քաղաքական, հոգեբանական, քարոզչական եւ բոլոր իմաստներով։ Ադրբեջանի կողքին էին իսրայելական արտադրության եւ թուրքական արտադրության դրոններ, այդ բայրակթարներն ու իսրայելական արտադրության։ Ադրբեջանի կողքին էին սիրիացի ջիհադիստները, որոնց միայն զոհերի թիվը համաձայն սիրիական անկախ աղբյուրների 500-ից ավելի է։ Դա գիտեք ինչ է նշանակում։ Եթե 500 զոհ են տվել, դա մոտավորապես նշանակում է առնվազն 2-ից 3000 ջիհադիստ է եղել, որոնք առաջինն են նետվել մարդ եւ ուղղակի հոգնեցրել են մեր բանակին, որից հետո արդեն ադրբեջանական բանակն է առաջ եկել։ Այսինքն մեր բանակը այնպես չի, որ բավարար չափով խիզախ չի եղել եւ կռիվ չի տվել հայրենի հողի համար։ Պարզապես Ադրբեջանն ու Թուրքիան էին շատ հզոր։ Բայց մեր սխալը որտեղ է, որտեղ մենք գիտեինք, չէ, որ այս իրավիճակում ենք հայտնվել։ Եթե դու գիտես այդ իրավիճակում ես հայտնվել, դու պետք է փորձես բանակցությունների սեղանին պահել փաստաթուղթ եւ փորձել բանակցել Ադրբեջանի հետ։ Դու պարտավոր ես այդ ժամանակ խոսել զիջումներից եւ ցավալի փոխզիջումներից, գոնե ժամանակ շահելու համար։ Ահա այստեղ է Հայաստանի եւ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության մեղքն ու պատասխանատվությունը, որոնք ոչ միայն դա չարեցի, այլ նաեւ ինչ որտեղ սադրում էին Ադրբեջանին։ Հիմա ես այստեղ չեմ եկել քննադատեմ Հայաստանի իշխանություններին կամ պաշտպանեմ ադրբեջանցիներին ու թուրքերին, բայց ես լրագրող եմ, անկախ մարդ եմ, անկախ մտածող եմ եւ ես շատ լավ հիշում եմ, թե Տավուշում մենք ինչ արկածախնդրության մնացին։ Ես շատ լավ հիշում եմ, թե Հայաստանի ղեկավարները ինչպես էին հրապարակավ ծաղրուծանակի ենթարկում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին, ով իդեպ նույն ձևով եւ ավելի գռեհիկ, ավելի լկտի ձևով ծաղրուծանակի է ենթարկում Հայաստանի ղեկավարներին եւ հայ ժողովրդին։ Այս ամեն ինչը մենք տեսնում ենք, այս ամեն ինչը մենք գիտենք, ինչու քայլեր չձեռնարկվեցին, ես համարում եմ, որ դրա մասին դեռևս չեմ գրել, գուցե առաջին անգամ եմ ասում, բայց պիտի Ալիք մեդիա հարթակի վրա իմ առաջիկա հոդվածներից մեկը դա պիտի լինի, մենք պետք է ունենանք Truth Commission կոչվածը, որը պետք է օր առ օր, ժամ առ ժամ ուսումնասիրի այս պատերազմը, բայց դա պետք է լինի անկախ մարմին, որը չպետք է քաղաքականացվի եւ որը պետք է օր առ օր ժամ առ ժամ հայ ժողովրդին Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում պատասխան տա, թե իրականում ինչ է տեղի ունեցել, ովքեր են պատասխանատուները եւ ինչ պետք է անել։
Եվ դա պետք է արվի ոչ թե նրա համար, որպեսզի մարդկանց, այսպես ասեմ, հանիրավի մեղադրանքներ հնչեցնի գալ, այլ պարզապես հասկանանք, թե որտեղ է եղել մեր պարտության պատճառը, որտեղ ես հիմա տեսնում եմ, որ այս սարսափելի պարտությունից հետո կներեք բարես համար մենք էլի խելքի չենք եկել։ Մենք նկատի ունեմ նաև ինձ, բոլորս խելքի չենք եկել։ Եվ եթե այս ձևով շարունակենք, չեմ բացառում, որ 10-20-50 տարի հետո նույն այս իրավիճակի առաջ մենք կկանգնենք։ Դրա համար պետք է լուրջ ուսումնասիրություն կատարել։ Ձեր կարծիքով այդ Truth Commission-ի ուսումնասիրությունների առավելությունը կամ դուք կարծում եք իրանք կարող են իրոք անկախ բրբտել այդ իրավիճակը եւ մեզ հանձնեն մի իրական իրավապաշտ մի թեզ։ Ես կարծում եմ այո, եւ ես չեմ ուզում այդ բեռը դնել ինչ-որ մարդկանց վրա։ Այդ մարդկանցից մեկը ես կարող եմ լինել։ Ես կարող եմ այդ անդամներից մեկը լինել։ Ի վերջո ես կարող եմ կներեք, եթե մի քիչ անպագորգոր է հնչում, ես կարող եմ մի գիրք գրել եւ այդ արդեն ես աշխատում եմ եւ 4-5 տարի հետո ես վստահ եմ որ լավ հատոր կունենամ 44 օրյա աղետի մասին արդեն օրը-օրին վերլուծելով հասկանալով ինչ է տեղի ունեցել, ինչու է տեղի ունեցել եւ դա կլինի շատ անկախ հատոր այսինքն այդ գործի մեջ ես էլ կարող եմ ներգրավել եւ ես վստահ եմ որ Հայաստանում կան հարյուրավոր հազարավոր մարդիկ որոնք կարող են այդ աշխատանքը կատարել դա չափազանց կարևոր է դասեր քաղելու համար նայեք խելոք ազգերը ուրիշների սխալներից են դասեր քաղում մենք գոնե մեր սխալներից դասեր քաղենք այսինքն մեր պարտություններից գոնե պետք է դասեր քաղել եւ գիտեք ինչ ես արդեն բավարար չափով կարողացել եմ իմ նյարդերը հարմարեցնել դավաճան հայրենասեր, հոխանձնող, հողպահող, թուրքասեր, հայասեր, ինչ ասեմ, պարտվողական եւ հաղթողական այդ կեղծ կատեգորիաներից եւ ես կարող եմ մտնել այդ լրջագույն ձևով մտնել այդ գործի մեջ եւ ես վստահ եմ որ Հայաստանում կան բավարար չափով այդպիսի մարդիկ, որոնք ամեն օր ենթարկվում են իշխանությունների, նախկին իշխանությունների ֆեյքային եւ տարբեր հարձակումներին, բայց դա մեզ համար չափազանց կարեւոր է։ Եթե այս պարտությունից հետո էլ մենք չպիտի խելքները գլուխներս հավաքենք, ապա ինչ ասեմ, կարող է լինել այն ինչ որ եղավ 1920-22 թվականներին, երբ որ հայ ժողովուրդը եկավ այն եզրահանգման, որ ինքը չի կարող ունենալ անկախ պետություն եւ միակ փրկությունը խորհրդային ձևավորող խորհրդային միության մաս կազմելն է։ Դա է մեր ուզածը, այսինքն մենք ուզում ենք Կալինինգրադացում Հայաստանի, ես չեմ ուզում, ես ուզում եմ ունենալ Ռուսաստանի նման ռազմավարական գործընկեր եւ նաեւ ուզում եմ ունենալ տարածաշրջանում մեր հարևանների հետ կանխատեսելի հարաբերություններ, որովհետեւ եթե անգամ դա Աստծո անեծքն է, որ մենք պետք է լինենք Թուրքիա եւ Ադրբեջանի մեջտեղը, ապա դա է իրականությունը, որտեղ ուրիշ տեղ Հայաստան չի կարող լինել, քան Թուրքիա եւ Ադրբեջանի մեջտեղում։ Եվ սա հաշվի առնելով մենք պետք է մեր քայլերը, մեր քաղաքականությունը կառուցենք։ Իհարկե մենք կարող ենք էլի երազանքների վրա կառուցել մեր քաղաքականությունը, բայց ընկնելու է հաջորդ սերունդը ապրելու է այն օրերը, ինչ այս սերունդն ենք ապրում, մենք բոլորս ենք ապրում։ Եվ ինչ որտեղ ինչ որ մի պահ, չգիտեմ դուք զգացել եք թե չէ, ես առաջին անգամ ես ամաչեցի որ հայ եմ եւ առաջին անգամ իմ կյանքում ես ապագայի վերաբերյալ պլաններ ուղղակի չունեմ։ Ես պլաններ չունեմ, ես չգիտեմ մենք ինչ ենք անելու։ Որպես անհատ, որպես պետություն եւ այդ մասին ընդհանրապես բանավեճ չկա, խոսակցություն չկա։ Ինչպիսին պիտի լինի Հայաստանի եւ Թուրքի հարաբերությունները, որտեղ շատ բան է փոխվել, այլ նախկինը չէ, առաջվանը չէ։ Դա իմ ույս հարցն է արդեն, թե Սփյուռքը ինչ կարող է անել Հայաստանի ապագայի համար, Հայաստանի Հանրապետության զորացման ուղին կամ ֆինանսական օգնությամբ, կամ խելքուժի օգնությամբ։ Սփյուռքի ներուժը ճիշտ պետք է օգտագործել, բայց այդ ներուժը օգտագործելուց առաջ մեզ պետք են խոսակցության կետեր, talking points, որ մենք Սփյուռքի հետ։ Այո, Սփյուռքի հետ, եւ շատ ազնիվ կերպով, պետք է վերանալ այդ կեղծ
չասեմ, կեղծ հայրենասիրական այդ պաթոսից, պետք է իջնել իրական դաշտ, նստել իրական, ճիշտ ձևով խոսել։ Հիմա հաջորդ հարցն է առաջ գալիս, որն է սփյուռքը, ինչ է սփյուռք, որտեղ 100-ած սփյուռք կա, ամերիկահայ սփյուռք կա, իրանահայ սփյուռք կա, ռուսահայ սփյուռք կա, ինչպես պետք է անել։ Բայց պետք է խոսել եւ ունենալ ինչ որ որպեսզի ձեր հարցին պատասխանեմ, մենք պետք է նախ ունենանք ռազմավարություն, մենք ինչ ենք ուզում, այսինքն ոչ թե ռազմավարություն, այլ ապագայի տեսլական բառը չեմ սիրում անկեղծ ասած, vision պետք է ունենանք, դե արհեստական բառ է, դուրս չի գալիս այդ բառը, մշակենք ռազմավարություն եւ հետո քայլեր անենք։ Բայց հիմա այդ մասին ոչ մի բան չունենք։ Այս օրերին էլ մենք երբ որ հանդիպում ենք սփյուռքահայ մարդիկ ովքերին ճանաչում են ասում են ինչ կարող ենք անել, ես էլ իրանց եմ ասում դուք ասեք ինչ կարող ենք անել։ Ոչ մեկս չգիտենք թե ինչ կարող ենք անել։ Եվ բոլորը շվարած վիճակում են։ Գուցե պետք է ճիշտ ժամանակն է որպեսզի կազմակերպվի, բայց ոչ թե այդ Հայաստան սփյուռք այդ բաների նման որտեղ ամենայն հայոցները, Հայաստանի եւ Արցախի նախագահները գան եւ այսպես ասեմ, հայրենասիրական ճառեր ասեն, դուր գան հայ ժողովրդին, այլ պրակտիկ քննարկում մենք պետք է ծավալենք, թե ինչ ձևով մենք պետք է առաջ շարժենք, բայց դրանից առաջ պետք է գործերը կարգի բերել Հայաստանի ներսում։ Քանի դեռ Հայաստանի ներսում գործերը կարգի չի բերվել, խոսակցությունը չի գնալու, իսկ կարգի բերելու համար պետք է մեկ բան, նոր ընտրություններ եւ նոր իշխանություն։ Իհարկե այդ նոր իշխանությունը կարող է լինել տնի վերադարձը, բայց դա պետք է լինի ընտրությունների ճանապարհով, այլ ոչ թե ռազմական հեղաշրջման ճանապարհով, որ ինչին ձգտում են Հայաստանում շատ եւ շատ ուժեր։ Իսկ դուք կարող եք ասել մի քանի ապագայի կետեր այդ ձեր ասած talking point-երից ովևէ մի քանի։ Ձեր կարծիքով։ Դե ես կարող եմ այդ մասին ասել, այս նույն խոսակցությունը 2-3 օր առաջ ես եւ իմ ընկերը Արսենը Խարատյան ունեցանք Շիկագոյում Օսկարի հետ պատվուհի պատոսի հետ հանդիպման ժամանակ եւ մենք իհարկե նետում էինք սեղանի վրա մեր գաղափարները, մեր կետերը, բայց ընդհանուր առմամբ չեկանք ինչ-որ չբյուրեղացավ եւ մենք որոշեցինք, որ այս հանդիպումներից հետո, որ մենք ունենում ենք, կվերադառնանք Հայաստան, այնտեղ մի հատ ինչ-որ շրջանակի կազմակերպենք, այսպես ասենք, բան կանենք, ուղեղային գրող կկազմակերպենք, որից հետո նոր մենք մտածում ենք, որ հունիսի առաջին 2 շաբաթներ նորից պիտի գամ այն համայնքներ, որտեղ ունեի հրավեր, բայց որտեղ մենք ուղղակի ֆիզիկապես չկարողացանք այցել, եւ այդ ժամանակ ավելի կոնկրետ գոնե մենք պետություն չենք, բայց մենք լրագրող ենք, մենք կարող ենք ունենալ գոնե մեկ էջանոց, մի հատ թուղթ, եւ կարող է այդ թուղթը դառնալ հետագայում ավելի մեծանա, եւ այդ թղթի վրա պետք է աշխատեն բոլոր մտածող հայերը, բոլոր մտածող եւ ոչ անտարբեր հայերը, եւ այդ թղթի կետերում չպետք է լինեն կենացներ։ Շատ շնորհակալություն։ Բացենք հարցումների։ Սարդում շատ շնորհակալություն նախևորել։ Ուզեմ հարցնել իմ երթալի ժամանակին իսվեցով, որ Մադրիդի համաժողովի ադեր համացանկյանը պիտի կայեմ, որ պիտի Ղարաբաղի շուրջը, 7-8 շրջանները Ադրբեջանին հասցվի, Ադրբեջանը Ղարաբաղը պիտի չի, եւ Լևոն Տեր-Պետրոսյանի տեսակետները մեկնալ անիգրային։ Այսպեսի իսկական պատմություն դա այսպեսի պայմանագրություն կար արդյոք։ 2007 թվականի նոյեմբերի 29-ից 30-ը Մադրիդում կայացավ ԵԱՀԿ գագաթնաժողովը, որի ժամանակ Մինսկի խումբը Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարներ Վարդան Օսկանյանին եւ Էլմար Մամեդյարովին ներկայացրեց 14 կետանոց Մադրիդյան առաջարկներ անվան փաստաթուղթ, որը իդեպ առաջինը ես եմ հրապարակել, այդ փաստաթուղթը ես ունեի շատ վաղուց ժամանակին եւ սպասում էի հարմար առիթի, որ հրապարակեմ, հարմար առիթը եկավ 2016-ի ապրիլյան պատերազմից հետո, որտեղ ես զգացի, որ արդեն Մադրիդյան փաստաթուղթը այլևս չի աշխատելու, պատերազմ եղավ եւ ապրիլի 14-ին այդ փաստաթուղթը, որը մինչեւ այդ համարվում էր գաղտնի, ես հրապարակեցի Անի կենտրոնի կայքում 3 լեզուներով։ Այդ թուղթը, որ հանձնվեց կողմերի,
Ոչ Ադրբեջանն է ասել այո, ոչ Հայաստանն է ասել այո։ Փոխանցվել է կողմերին, որից հետո տեղի ունեցավ Հայաստանում իշխանափոխություն, մարտի 1-ի ճանապարհով, բոլորս դա հիշում ենք, եւ հետո բանակցությունները շարունակվեցին։ Եվ այդ թղթի շուրջ, այդ առաջարկների շուրջ բազմաթիվ քննարկումներ եղան, բայց չի եղել մի պահ, որ Ադրբեջանը կամ Հայաստանը ամբողջությամբ համաձայնության եկած լինեն։ Գիտեք ինչ կա։ Դիվանագիտության մեջ այսպիսի բան կա։ Ամեն ինչ ոչինչ համաձայնեցված չէ, քանի դեռ ամեն ինչ համաձայնեցված չէ։ Եվ Մադրիդյան փաստաթուղթը ունեցավ տարբեր զարգացումներ, ամեն մի քաղաքում հանդիպման ժամանակ մի նոր դետալ էր մտցվում եւ հանվում, բայց կողմերը այդպես էլ շատ մոտ չեղան, թվում էր մոտ էին 2011-ին Կազանում, բայց Ադրբեջանը նոր պայմաններ առաջ քաշեց, որը Հայաստանի համար անընդունելի է, եւ այդպես էլ, բայց ասել, որ Ադրբեջանը պատրաստ էր ճանաչել Արցախի անկախությունը, դա հնարել են այն ժամանակվա իշխանությունները, որպեսզի ցույց տան, թե ինչքան պարտվողական էր Լևոն Տեր-Պետրոսյանը եւ ինչքան հաղթողական էին իրեն։ Դա պարզ face saving էր, որ ուզում էին, եթե իրականության մեջ վերցնենք, Լևոն Տեր-Պետրոսյանի պաշտպանած տարբերակը, հիմա ես չեմ ուզում էլի այդ մանրամասների մեջ մտնել, որովհետեւ դրանք ամեն ինչը անցյալում է, մենք պարտություն ենք կրել, այդ փաստաթղթերը հիմա մեր համար երազ են։ Մենք կերազենք, եթե Մադրիդյան փաստաթուղթ ունենանք, կերազենք, եթե Լևոն Տեր-Պետրոսյանի առաջարկը ընդունած լինի։ Դա հիմա մենք պարտվել ենք, եւ որևէ մեկը այդ փաստաթուղթը մեր առաջ այլևս չի դնելու։ Չեմ ուզում խորանալ դրա մեջ, բայց Ադրբեջանը երբեք դրան չհամաձայնվեց։ Ինչու չհամաձայնվեց։ Ադրբեջանը կողմ էր քննարկել, բայց ինքը տեսնում էր, որ ամեն օր ինքը հզորանում է, Հայաստանը տկարանում է։ Հայաստանը ուրեմն արյունակամ էր լինում արտագաղթից, Ադրբեջանը հզորանում էր, բայց այդ միևնույն ժամանակ էլի առասպելներով էին մեզ կերակրում, որ մենք հզոր ենք, եթե պետք լինի մենք Ադրբեջանի ջարդը կտանք եւ այլն եւ ունեցանք այն ինչ որ ունեցանք։ Նույն հարցը քիչ ուրիշ 1997-ին Լևոն Տեր-Պետրոսյանը, չեմ սխալվել, նոյեմբեր ամսին էր, հոդվածը գրեց, պատրաստ էր խաղաղություն, լրջանալու բանը։ Շատ բավական երկար ծավալուն հոդված էր, 10-12 էջ։ Շատ լավ կբացատրեր այս Ղարաբաղի կոնֆլիկտը ինչու խաղաղությամբ է դիտի, բանակցություններով դիտի, պատրաստում է խուսափի։ Չհամաձայնեցան, նույնիսկ իր մտածած չէ Հայդար Ալիևի հետ համաձայնել էր, ոսկի պայմաններ ներդրել, ոչ մեջը դվի։ Ասի ինչքան որ Ադրբեջան եւ Թուրքիան միավոր անգամ մենք մեղավոր ենք, աս գլխավոր աս արհավելքի պատճառը մեր քաղաքական բանն է, ղեկավարությունն է։ Իսկ ձեր հարցումը։ Հարցն է, Լևոն Տեր-Պետրոսյանը ճիշտ է թե սխալ է թողտակը։ Եթե այստեղ հավաքված լինենք սեպտեմբերի 26-ին, ես շատ երկար պատասխան կտայի։ Եվ կասեի Լևոն Տեր-Պետրոսյանը սխալ կլիներ, եթե մենք կարողանայինք պահել բոլոր տարածքները, եւ կասեի, որ Լևոն Տեր-Պետրոսյանը պատմության մեջ կմտներ որպես մի նախագահ, ով փողերը ուզում է վերադարձնի։ Այսինքն, բայց հիմա բացարձակապես այլ իրավիճակ է, եւ ես ուզում եմ ասել ոչ միայն Լևոն Տեր-Պետրոսյանը, այլ նաեւ մենք երջանիկ կլինեինք, եթե Լևոնի առաջարկը կյանքի կոչվեր, Մադրիդյանը կյանքի կոչվեր, Սոչի սկզբունքները կյանքի կոչվեր, ինչի մասին է խոսքը։ Այդ բոլոր փաստաթղթերը, գիտեք, դուք մի բառ օգտագործեցիք, հարգելիս, չեմ հիշում, բայց շատ դրական բառ օգտագործեցիք։ Նայեք, այդպես չի կարող լինել պատերազմ մղես ու երջանիկ փաստաթուղթ ստորագրես, այդպես չի լինում։ Դիվանագիտական փաստաթուղթը լինում է կամ վատ, կամ շատ վատ։ Հիմա Լևոն Տեր-Պետրոսյանի, մյուսների, չգիտեմ, Քոչարյանի, Սերժի ժամանակվա բանակցված փաստաթղթերը վատ փաստաթղթեր էին, բայց դա էր այն առավելագույնը, որ մենք կարող ենք ստանալ։ Դա մենք չուզեցինք, ոչ մենք չուզեցինք, մենք ամենավուլգար ձևով չցանկացանք բանավեճ ծավալել։ Հենց որ ուզում ես մի հատ բանավեճ սկսել, բաները կան, կլիշեները կան։ Դու դավաճան ես, ես հայրենասեր եմ, դու հող ծախող ես, ես հող պահող եմ։ Ու գիտեք ինչ կա, այս պատերազմի ժամանակ ես մի շատ հետաքրքիր ֆենոմենալ բանի այնտեղ ականատես եղա։ Իհարկե 100%-ով չի սա վերաբերում բոլորին։
Բայց բոլոր նրանք կամ գրեթե բոլոր նրանք, ովքեր ոչ մի թիս հողի կողմնակիցներ են, նրանք հիմնականում Facebook-ում էին նստած եւ նրանց համարյա չէի տեսնում Արցախում։ Որոշ բացառություններով իհարկե։ Նրանք, ովքեր կողմնակից էին արժանապատիվ խաղաղության, նրանց էի տեսնում։ Շատ զարմանալի էր այդ ամենը, այդ ինչ որ ես տեսա։ Մենք պատմական հնարավորությունը բաց թողեցինք։ Դուք նշեցիք որպես լավ հոդված Լևոն Տեր-Պետրոսյանի հոդվածը, 20-րդ դարում ես կարդացել եմ երկու այդպիսի հոդված։ Մեկը գրել է Քաջազնունի 1923 թվականին, նրա զեկուցագիրն է ուղղված Հույդա խորհրդաժողովի, մյուսը Լևոն Տեր-Պետրոսյանի պատերազմ թե խաղաղություն լրջանալու պահ հոդվածն է, երկուսի բովանդակությունները նույնն է, երկուսի մեջ էլ մոտավորապես խոսվում է այն մասին, որ մենք որպես ժողովուրդ, մենք պետք է մեր չափը ճիշտ ճանաչենք եւ մեր չափը ճանաչելով պետք է քայլեր անենք։ Երկուսի միտքն է, էությունն էր դա է։ 20-ական թվականներին դավաճան դարձավ հայոց պետականության հիմնադիր հայր Քաջազնունի, որի հատորը ես հատուկ հավաքել եւ հրատարակել եմ երկերը եւ դա համարել եմ իմ հարգանքը այդ մեծ հային, այդ մեծ մտածողի։ Եվ երկրորդ Տեր-Պետրոսյանն էր, որ հրապարակեց եւ հայերն ասացին, որ դու դավաճան ես, դու հող ծախող ես։ Էսա մեր բանը, մեր բանավեճի մակարդակը սա է։ Մենք չենք կարողանում հանգիստ նստել, դեմ դիմաց խոսել։ Երրորդ բառը արդեն դու դավաճան ես, ես հայրենասեր եմ։ Շնորհակալություն։ Ուզում եի նաև հիշեցնել, որ մեր կայքեջի եւ Zoom-ի վրայի ունկնդիրներին, եթե իրանք հարցեր ունեն, կարող են փոխանցել, ես ստանամ այդ հարցերը։ Ես նաև ուզում եմ այստեղ ասել, որ ես ընդհանրապես իմ համար շատ ավելի հաճելի կլինի, երբ որ սփյուռք հատկապես գնալուց ինչ-որ հայրենասիրական տեքստեր ասել, ծափահարել որպեսզի մարդիկ ինձ, բայց ես շատ հեռու եմ դրանից։ Ես ամենացավալի հարցերի մասին ես պատրաստ եմ խոսելու։ Ես պատրաստ եմ խոսելու հայ-թուրքական հարաբերությունների մասին, Հայաստանի Ադրբեջանի հետ հարաբերությունների մասին, որևէ ներքին խնդիր չունեմ, որովհետև ես համարում եմ, որ ես մտածող մարդ եմ եւ ես պրոպագանդիստ կամ քարոզիչ չեմ եւ պետք է իմ չափով այդ տեքստերը հասցնել աշխարհի տարբեր հայերին, ինչքան էլ որ դա հաճելի չլինի լսել, ինչքան էլ որ դրանից հետո ինձ կարող են մեղադրանքներ, իմ մասին մեղադրանքներ հնչեցնել։ Ես շատ ազատ եմ, շատ հանգիստ եմ, կարող եմ ամենադժվար հարցերին իմ պատասխանները տալ, հիմնականելով Հայաստանի Հանրապետության հողի վրա, աշխարհին նայելով Հայաստանի Հանրապետությունից եւ գիտակցելով, թե ինչ ուժ ունենք մենք հայերս որպես պետություն եւ որպես ազգ, եւ ոչ թե երազանքներում։ Իսկ ուրեմն ձեզ հարց տամ, դուք կարծում եք, թե Արցախը պետք է շարունակվի որպես անկախ պետություն, սեմի կիսանկախ, թե միանա Հայաստանի Հանրապետությանը։ Այս պահի դրությամբ իմ համար թիվ 1 խնդիրը Արցախում, այս 5 տարվա մեր այս ժամանակը, որ արդեն միացված է, որ ամեն մի պահի մենք բանը կորցնում ենք, առաջի կարևորագույն խնդիրն այն է, որ այնտեղ հայեր ապրեն։ Չափազանց կարևոր է։ Այնտեղ հայեր ապրեն, հնարավորինս շատ հայեր ապրեն։ Երկրորդ խնդիրը հնարավորինս շատ Արցախում իրականացնել համահայկական միջոցառումներ։ Ես հասկանում եմ դրա դժվարությունները, բոլոր բարդությունները, մենք գիտենք արդեն, որ որոշ տեղերից հայերը չեն կարողանում, բայց այդ ամեն ինչը գիտեմ։ Այսինքն ամեն ինչ անել, որպեսզի հայության հետ կապը ոչ մի ձևով չկտրվի։ Ինչ վերաբերում է Հայաստանի հետ թե անկախ պետություն, ես ուրիշ ձևով կարող եմ պատասխանել։ Մնացած բոլոր տարբերակներում հավանաբար հայ ժողովուրդը այնտեղ կենթարկվի կոտորածին։ Ես այդ տարբերակը չեմ պատկերացնում։ Իհարկե կարող է այդ անկախ լինելը կամ Հայաստանի մասնիները կարող է այսպես թղթի վրա գրած չլինի, որ մենք այդ թուղթը ցույց տանք աշխարհին, ասենք թե սա է։ Դա չի կարևոր։ Կարևորն այն է, ձեր համար ո՞րն է Հայաստանը։ Օրինակ իմ համար Հայաստանը
անցնում է այն սահմաններով, որտեղ կանգնած է հայ զինվորը։ Եվ քանի դեռ այնտեղ կանգնած է հայ զինվորը եւ հայ գյուղացին, հայ մշակը, արտցանողը, հունձանողը, իմ համար դա է Հայաստանը։ Հա, իմ մեջ կարող է, իմ գլխում էլ կարող է մի մեծ Հայաստան կա, որը Բաքվից մինչև Պոլիս է հասնում օրինակ, հա, բայց դա բանով չառաջնորդվենք, էլի։ Ամեն ինչ պետք է անել, որ Արցախում հայ ժողովրդին, պահենք հայ ժողովրդին։ Առաջիկա 5 տարիների համար դա է, իսկ ավելի մեծ իմաստով 3 հիմնական քայլ եմ տեսնում։ Հայաստանում նոր ընտրություններ եւ նոր իշխանության ձևավորում, երբ որ ասում եմ նոր իշխանության ձևավորում, մենք պետք է հարգենք հայ ժողովրդի յուրաքանչյուր ընտրություն։ Եթե հայ ժողովուրդը համարում է, որ այս կամ այն ուժն է իշխանության, ապա պետք է այդ ընտրությունը հարգենք։ Երկրորդ, մենք պետք է փորձենք տնտեսությունը կարգի բերել, եւ երրորդ, մենք պետք է մեր բարոյալքված բանակը կարգի բերել։ Եվ այս 3 կատարելուց հետո արդեն մենք կարող ենք խոսել, կարող ենք պահել Արցախը, թե չենք կարող։ Ես ասում եմ, որ մենք 50%-ով կորցրել ենք այն, բայց կարող ենք նաև 50%-ն էլ կորցնել, եթե խելքի չգանք եւ չկատարենք համապատասխան քայլեր։ Ես այդ հարցը տվեցի, որովհետեւ մենք արդեն տեսնում ենք երևի արտագին ուժերի ներդրումը, որ հայերին բաժանում են, կիսում են, ասում են, սրանք Ղարաբաղցի են, սրանք երևանցի են, սրանք հայ են, սրանք լենինականցի են, գյումրեցի են։ Իսկ այդ բաժանումները մանավանդ սոցիալ մեդիայի վրա, կայքեչերի վրա շատ ծանր ճնշում են տանում նոր սերունդների վրա։ Իմ հարցս այն է, որ այդ կապը Արցախի եւ Հայաստանի միջեւ ինչպես պիտի ուժեղացնենք այս վալիք 5 տարվա ժամանակաշրջանում եւ ընդհանուր ապագայում։ Նայեք, շատ ցավալի հարց եք բարձրացնում հայաստանցի, արցախցի, հայաստանցի, ղարաբաղցի այս բաժանման մասին, բայց ես ուզում ասել, որ դա մենակ հայաստանցի, արցախցի չի։ Գյումրեցիներն ու արտիքցիներն են իրար այդ խնդիրը։ Իհարկե, գորիսցիներն ու կապանցիներն են, այդ շատ բանի մակարդակի չէր կենցաղային, բայց այդ ձեր նշած դեպքում նաև քաղաքական հարթություն է բարձրացել։ Դա քաղաքական հարթություն բարձրացավ մի քանի գործոնների պատճառով։ Առաջին, որովհետև Ռոբերտ Քոչարյանը եկավ եւ Հայաստանում դարձավ նախագահ, հատուկ եմ ասում, էլի դարձավ, որտեղ նա երբեք չի ընտրվել։ Այ ասում եք բանակային կուդետային նման։ Հա, դե ես համարում եմ, որ 98 թվականին Հայաստանում տեղի ունեցել ռազմական հեղաշրջում, Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանությունը տապալվել է, ուղղակի Լևոն Տեր-Պետրոսյանը չի գնացել առճակատման, հավանաբար, որովհետև չէր կարող դիմակայել։ Բայց դա նաև արհեստական են անում, հասկանում եք, դա արհեստական անընդհատ տարբեր ուժեր, տարբեր ժամանակներ եւ արտաքին ուժեր, եւ արտաքին ուժեր եւ հայկական ուժեր են դա անում։ Դա օգտագործում են, շատ նաև պարզ մակարդակի վրա են դա անում։ Օրինակ հիշում եմ, ասում էին, քանի դեռ ղարաբաղցիներն են Հայաստանում իշխանության, դուք լավ չեք ապրել օրինակ։ Եվ ասենք մարդու վատ ապրելը պայմանավորում են ղարաբաղցիներով։ Դա իհարկե անթույլատրելի է։ Բայց ուրիշ բանի մասին էլ կուզեի ես ասել։ Դուք ուշադրություն եք դարձրել, որ մենք խոսում ենք Արցախը պահելու մասին, բայց Արցախի բոլոր նախագահները Երևանում են ապրում։ Չհասկացա։ Բայց եթե այդքան կարևորում եք, բայց ինչի՞ չեք գնում Արցախում ապրում։ Գնացեք այնտեղ ապրեք։ Գնացեք ցույց տվեք, որ դուք այնտեղ եք ապրում։ Եվ դա շատ լավ օրինակ կարող է լինել։ Ես որ օրինակ Ռոբերտ Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի մասին վերջին 25 տարում որևէ լավ բան չեմ գրել, եթե գնան այնտեղ ապրեն, ես հոդվածաշար անգամ կպատրաստեմ եւ ցույց կտամ, թե ինչ լավ մարդիկ են, լավ հայեր են։ Ուզում եմ ասել, շատ հարցիկ բաներ կներեք։ Ինչ պետք է անենք։ Առաջիկա 5 տարիների համար Հայաստանին եւ Արցախին պետք է խաղաղ ժամանակահատված։ Մենք առաջիկա 5 տարիների ընթացքում ընդունակ չենք որևէ բան անել, այսի քայլ անել խաղաղությունից բացի։ Մենք պետք է փորձենք այս խաղաղ ժամանակը օգտագործենք, Հայաստանում նորմալ իշխանություններ ձևավորենք, տնտեսությունը վերականգնենք եւ բանակը վերականգնենք։ Սա է հիմնական հարցերը։ Հիմա ես գիտեմ, կարող եք այդ ամեն ինչ ինչպես անենք։ Սա արդեն բաների ինչպես ատենախոսության թեմա է, որին ես այդքան ոչ ժամանակ կա, որ այստեղ
այդ ֆորմատը չի, որ ես դրան անդրադառնամ։ Կամ իմ գիտելիքները թույլ չեն տա, որ այդ նման ծավալի բաների մեջ մտնեն։ Շնորհակալություն։ Մենք այստեղ խոսում ենք 5 տարի, հետո խնդրում եմ հաշիվների մեջ չխառնվեք, որովհետև արդեն 4 տարի է մնացել։ Հա, երկրորդը խոսում ենք Արցախի պաշտպանման 4.5 արդեն 5 ամիս անցավ, մնաց 4 տարի։ Հիմա որպեսզի մենք ոչ թե Արցախը պահենք, այլ Արցախն ընդլայնենք, ուրեմն մենք ոչ թե պետք է այդպես մտածենք, թե ինչ պիտի անենք այդ Արցախը պահելու համար, այլ պետք է մտածենք ինչպես կարող ենք Արցախը լայնացնել եւ Հայաստանի սահմանները լայնացնել։ Դուք ասեցիք, որ երազանքները, առասպելները, մենք խոսել ենք մի 2 տարի առաջ խոսել ենք այդ թեմայով, ուրեմն կա իրավական, իրատեսական փաստաթուղթ, Վիլսոնի իրավարար վճիռը, ուրեմն որը ոչ ոք ոչ կարող է հանդիսի, ոչ էլ անվեկաների անժամանցելի խնդիրը, ուրեմն ինչու չենք հետապնդում մեր պահանջատիրությունը։ Ես կուզենամ գովեստի խոսքեր ասեմ, Հնչակյան ազատական կուսակցությանը, ովքեր իրենց հռչակագրում պահանջատիրության դրույթը ընդունել են, մյուս երկու ավանդական կուսակցությունները իրենց հռչակագրում պահանջատիրության դրույթը չունեն, բայց սակայն այս 3 կուսակցությունները Սփյուռքում, որ մենք ասում ենք Սփյուռք, հասկանում ենք այս 3 կուսակցությունները, այս 3 կուսակցությունները պահանջատիրության հարցով, պահանջատիրության թեմայով ոչ հոդվածներ են տպագրում, ոչ գործողություններ են անում։ Ուրեմն պետք է գործողություն անել, ոչ թե բանավիճել, ոչ թե փիլիսոփայել, մեր տեսակետները, ասենք, բոլորին ծանոթացնել, այլ գործ։ Գործը ինա, որ պետք է պահանջատիրության հետևից։ Իսկ ձեր հարցումը։ Ես այդ եմ ասում։ Ես այստեղ խոսել եմ, այստեղ էլ մարդիկ կան եւ մեր համայնքում հայտնի շատ մարդկանց հետ այդ թեմայով խոսել եմ եւ բոլորը համաձայն են, բայց ոչ մեկը գործ չի անում։ Ուրեմն ինչու մենք պահանջատիրության թեման չենք արձակում։ Ինչու դուք ձեր այդ բազմատարյան այդ գրվածքներում պահանջատիրության թեման քաղաքական կուսակցությունների, քաղաքական գործիչների հետ չեք արձակում, չեք ավելի այսպես արդիականացնում։ Երկրորդ հարցը ես իմ մասին ասեմ, ես հարց եմ տալիս։ Լավ, թույլ տամ թող առաջի հարցը պատասխանի։ Ես անձամբ հանդիպել եմ մի քանի կոնգրեսականների, սենատորների հետ, որոնք բացատրել են մեր պահանջատիրությունը, ներկայացրել են, նամակներ եմ գրել։ Երկրորդ հարցը, որ ես վաղուց արդեն մի 8-10 տարի կլինի, իմ մոդատներում նշել եմ, թե ինչու մենք չենք հարվածում նավթագազատարները, որտեղ եթե մենք այն ժամանակ հայտարարություն անենք, որ Ադրբեջանի հաջորդ սադրանքի դեպքում մենք կխփենք այդ նավթագազատարներին, որոնց միջոցով իրենք նավթագազատ դոլարներ են շահում եւ դրանով զենք են առնում, այդ ժամանակ կխառնվեր BP-ին, British Petroleum-ը, եւ հարցը ավելի միջազգային կդարձնի, միջազգայինորեն ավելի բարձր մակարդակի կբարձրացնի։ Ինչու մենք նաեւ չհարվածեցին նավթագազատարներին։ Շնորհակալություն։ Ինչու մենք չհարվածեցին նավթագազատարներին, ես համարում եմ, որ դա կարևոր հարց է, իրավամբ համարում եմ, որ կարևոր հարց է, եւ ոչ միայն նավթագազատարների, մենք ինչու պատերազմի առաջին օրերին չհարվածեցինք ադրբեջանական ենթակառուցվածքների եւ իմ համար ապշեցնող էր, որ մենք հարվածեցինք օրինակ Բարդային ինչի մենք հարվածեցինք կամ Յանջային քաղաքացիական բաներին, ինչի հարվածեցինք եւ այդ պատճառով, այդ հարվածների պատճառներով կարդացեք միջազգային զեկույցները եւ կտեսնեք, թե ինչ քննադատության են ենթարկվել։ Ինչու առաջին օրերին չհարվածեցինք Ադրբեջանի տարբեր, այսպես ասեմ, ենթակառուցվածքներին, չեմ կարող ասել, դժվարանում եմ ասել։ Հավանաբար դուխ չարեցինք։ Ես օգտագործում եմ այն բառապաշարը,
որը հարազատ է այսօրվա իշխանություններին։ Հավանաբար դուք չարեցին։ Ինչ վերաբերում է ձեր ասածին, նայեք, ես այդպես չեմ մտածում, ես ուրիշ բան եմ մտածում։ Ես ամեն օր մտածում եմ, որ եթե մենք մեր չափերը ճիշտ չճանաչենք, մենք կկորցնենք Հայաստանի Հանրապետությունը։ Ես ամեն օր վախենում եմ դրանից, ես տեսնում եմ, որ Ադրբեջանն ու Թուրքիան մեզանից շատ ուժեղ են եւ դրա համար շատ պետք է զգուշ լինենք։ Վրացյանի խոսքն եմ ուզում ես մեջ բերել։ Նա ասում էր, Թուրքիա Հայաստանի համար ճակատագրական ուժ է եւ չպետք է խաղալ այդ ճակատագրական ուժի հետ։ Վրացյանի այդ խոսքը իմ համար բան է, զանգ է, որ ամեն անգամ ես իմ ականջի մեջ դա հնչում է։ Բայց մենք ձեր երազանքին մենք կարող ենք հասնել, եթե մի հատ 50,000-անոց զորք ունենանք Գյումրիում, մի հատ Մարգարայում, մի հատ Իջևանում, մի հատ Կապանի ու Գորիսի մոտ եւ հաղթական մեր բանակները ազատագրեն արևելյան եւ արևմտյան Հայաստանները։ Ես սա ցինիզմով կամ շնականությամբ, եթե արևմտահայերեն ասեմ, դրանով չեմ ասում, բայց ես տեսնում եմ, որ մենք մեր ուժերը, մենք ինչպես կարող ենք Վիլսոնյան Հայաստան դիվանագիտություն չունենք մենք։ Դիվանագիտությամբ կարող ես, դիվանագիտությունը քո ուժերի չափն է։ Դիվանագիտությունը գործիք է, որով իրականություն ես դարձնում քո ուժերի չափը։ Դիվանագիտությունը երազանք չէ։ Շնորհակալություն։ Խոսենք հարցի պատասխանեց։ Դուք ինչու չեք զբաղվել պահանջատիրության հարցով։ Բարեկամս, ես լրագրող եմ, ես ինչու պետք է զբաղվեմ պահանջատիրության հարցերով։ Այսինքն լրագրողը եթե ես պետք է զբաղվում եմ։ Դե բան չունեմ ասելու։ Դրա համար կան քաղաքական կուսակցություններ, քաղաքական ուժեր, լրագրության մեջ կան ոսկի գրված կանոններ, որոնց պետք է ենթարկվեն։ Ես չեմ կարող առաջնորդել պահանջատիրությամբ, ես չեմ կարող լինել որևէ կուսակցության անդամ, ես չեմ կարող որևէ կուսակցության պաշտպանել եւ անդամ չէ։ Չէ, ուզում եմ ասել, կան սկզբունքներ եւ լրագրությունը իմ գործն է, որով ես իմ փողն եմ աշխատում եւ ես ուզում եմ հարգել իմ աշխատանքը, որպեսզի նաեւ աշխատանք ունենամ։ Եթե ավելի բանով ասեմ, էլի մի քիչ Հա, պարոն Հակոբյան, մենք Zoom-ից մի հատ հարցում ունենք, անգլերենովա կփորձեմ թարգմանել։ Ուրեմն, եթե մենք մեզ ճանաչենք, ինչպես որ դուք եք ասում, ուրեմն շատ հարցական է Հայաստանի ապագան, Հայաստանի անկախությունը, մանավանդ որ 100 միլիոն թուրքերով շրջապատված ենք, իրանք ավելի շատ հզոր էկոնոմիաներ ունեն, մենք այսօրուս չաշխատենք մի երկրորդ տարբերակի փոխանակ իհարկե մեր սկզբնական տարբերակը։ Ինչ որ կլինի, ասում եմ, երկրորդ տարբերակը ինչ որ կլինի։ Դե ես չեմ ասում, որ մենք պետք է ձեռքներս վեր բարձրացնենք թուրքերի ու ադրբեջանցիների առաջ, ես նման բան չեմ ասում։ Եվ ընդհանրապես իմ համար անհասկանալի է այս վերջի օրերի Հայաստանում ծավալված այս քննարկումը թուրքերի հետ կապված։ Ոչ թե խոսելու հետ կապված, այլ այն տոնայնություն, այն wording-ը, որ օգտագործում են այսօրվա իշխանությունների, իմ համար դա անընդունելի է։ Ես ինքս կողմնակից եմ Հայաստանի եւ Թուրքիայի միջև որոշ չափով հարաբերություններ հաստատելու, ես դրա կողմնակից եմ, բայց այն ինչ անում է Հայաստանում այս օրերին, դա ուղղակի անհասկանալի է, այդ ձևով թուրքերը մեզ ավելի քիչ հարգել։ Այդ ձևով, եթե մենք նրանց հետ խոսենք, այն բառապաշարը, որ մենք լսում ենք պաշտոնական Երևանի շրջանակներից։ Ես չեմ ասում, որ չպետք է լինեն երկրորդ, երրորդ, չորրորդ տարբերակները։ Այդ տարբերակները պետք է լինեն իհարկե։ Դե հայ աշխարհը թող մտածի, ունենա think tank-եր, որտեղ այդ գաղափարները հասունանան եւ մենք որպես 10 միլիոնան ժողովուրդ տեսնենք թե ինչ կարող ենք անել։ Բայց մենք բոլորս պետք է մեր համար առաջնային պետք է լինի հետեւյալը։ Որևիցե ձևով չպետք է Հայաստանի Հանրապետությունը կորցնենք։
Առանց էնել 91 թվականից տարին տարու վրա մենք կորցնում ենք Հայաստանի անկախությունն ու ինքնիշխանությունը։ Եվ եթե այս ձևերով գնա, ես չեմ բացառում, որ իրավամբ մի օր կարող է այդպիսի հոգեբանական իրավիճակի մեջ հայտնվենք, որ հայաստանցիները, այսինքն Հայաստանի բնակիչները, Հայաստանի քաղաքացիները որոշեն դե իրավամբ էլի մենք չկարեցանք պետականություն նրանք եւ գոնե մտնենք Ռուսաստանի կազմի մեջ ինչ-որ վարչական սահմաններով, գոնե փրկվենք ֆիզիկապես։ Երես ձեզ ասեմ, այս խոսակցությունը միայն ցածր մակարդակի վրա չի։ Ես հանդիպում եմ շատ խելացի մարդկանց, մտածող մարդկանց, որոնք դեռևս չեն բարձրաձայնում, բայց անձնական զրույցներում ասում են, օրինակ մենք մտածում ենք, որ Հայաստանի վիճակը չէ իր անկախությունը պահել, որ Ռուսաստանն է մեր ապագան։ Իմ համար դա անընդունելի է։ Ես կողմնակից եմ Ռուսաստանի հետ շատ լավ հարաբերությունների, շատ ռազմավարական գործընկերության, բայց Հայաստանի անկախությունը սակարկության ենթակա չէ։ Եվ եթե, նայեք, ես ինչու եմ անդադար շեշտում Հայաստան-Թուրքիա հարաբերությունների լինելը, գոնե մի ինչ-որ ձևով շփումները, որովհետև երբ որ Թուրքիան ցեղասպանություն իրականացնողն է լինելու նաև ապագայում, հա, եթե այդ սպառնալիքը կա, ապա Հայաստանին պետք է մի ուժ, որը մեզ պետք է փրկի թուրքերից։ Հետևաբար այս պայմաններում մենք օրը օրին կորցնելու ենք մեր անկախությունը։ Այսինքն Հայաստանի անկախությունն ու ինքնիշխանությունը պահելու մեջ ես տեսնում եմ Հայաստան-Թուրքիա որոշակի հարաբերություններ։ Ես չգիտեմ, կարողացա ճիշտ ձևակերպել իմ միտքը, թե ոչ սա է իմ ասածը։ Իսկ Հայաստան-Ադրբեջանի հարաբերությունները 5 տարուց անց։ Չգիտեմ, շատ դժվար հարց եք տալիս։ Մենք ունենք զրո վերջնարդյունքով հերթական խաղը, zero sum game-ը, երբ որ մենք պարտվել ենք եւ պետք է արդյոք մենք հաշտվենք այս ստորացուցիչ պարտության հետ։ Իմ մոտեցումը որպես հայ մարդու, որպես լրագրող ես իրավունք չունեմ շատ այս թեմաներով շատ ծավալվելու, որտեղ ասում եմ, լրագրությունը ունի որոշակի սահմանափակումներ, բայց որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես սահմանային գյուղերից մեկում բնակվող մարդ, որը ունի հողամաս, գնում է հողամասեր, ծառ է տնկում եւ այլն, եւ որի տնից Ադրբեջանի դիրքերը 500 մետր հեռավորության վրա են, հիմա տենակ GPS-ով անեն, կարող ավելի մոտենալ դիրքերը, չգիտեմ, բայց այդպիսի տեղ եմ ես հողեր գնում, որ ինչքան էլ որ GPS-ը ադրբեջանամետ լինի, հողերը հանկարծ չասեն։ Այո, ես ուրիշ սկզբունքով եմ առաջնորդվում։ Մենք լեզուներս պահենք, մենք հզորանանք, երբ որ պահը գա, այո, Ադրբեջանին զսպենք իրենց սահմանների մեջ։ Ինչ տեղի ունեցավ 1920 թվականին, զրո վերջնարդյունքով խաղ, ինչ-ինչ պայմաններում Արցախը լղին անունով դրվեց Ադրբեջանի մեջ եւ հայ ժողովուրդը 70 տարի լռելով, ձայն բարձրացնելով սպասեց հարմար պահի, այդ հարմար պահը եկավ 88-ի եւ անմիջապես ժողովուրդը պորտկաց եւ կարողացավ անել այն, ինչ ունեցավ 94 թվականի մայիսին։ Ես հիմա չեմ ասում, որ մենք պետք է գնանք էլ ավելի ստորացուցիչ զիջումների Ադրբեջանին։ Իմ ասածը հետևյալն է. մենք պետք է մեր տան մեջ մեր տունը մաքրենք, ուժեղանանք եւ պատրաստ լինենք Ադրբեջանին զսպել իր սահմանների մեջ։ Այսքանն եմ ես կարող եմ ասել։ Շատ հարցում։ Մենք ունենք այդ հնարավորությունը։ Հարցում։ Հայաստանի Դուք կարող եք դիմակ անել, որտեղ երբ որ դիմակով եք, ես իջեր վատ եմ ես վերջերս լսում չեմ կարողանում, խնդրեմ, ներողություն։ Հայաստանի ռադիոն լսողները հիմա առավոտից գիշերը որ լուրերը լսում ենք, ասում են, որ պատերազմի պարտությունը եկավ, երբ որ դավաճանները չթողեցին մեր զորքը կռվի։ Ասեցին փախեք, ազատվեք, այս արեք, այն արեք, այն արեք։ Այդ դավաճանները ովքեր էին, հիմա էլ դեռ կրկնում են։ Ես կարծում եմ, որ Հայաստանի գործող իշխանությունները թույլ են տվել կոպտագույն սխալներ, նրանք հանցավոր են եւ մեղավոր են եւ պատասխանատու են, բայց ես չեմ համարում, որ դավաճանություն է եղել։ Ես որպես լրագրող
իմ մասնագիտությունից ելնելով իրավունք չունեմ չհետազոտելով դավաճանի պիտակ կպցնել։ Եթե մենք կունենանք հետազոտություն, համաձայն, որ իրավամբ տեղի ունեցել դավաճանություն, միայն այդ ժամանակ կարող ենք խոսել դավաճանության մասին։ Կրկնում եմ, դավաճանություն իմ կարծիքով չի եղել, բայց ավելի վատ բան է եղել։ Մենք որպես պետություն չենք կարողացել երկիրը դնել պատերազմական ռելսերի վրա, եւ դա ավելի վատ է, քան պարզ դավաճանություն իմ կարծիքով։ Հիմա, եթե նրանք ովքեր ասում են դավաճանություն է տեղի ունեցել, հիմա մի հոգի չի ասում, ամենը կրկնում են այդ։ Բարեկամս, նայեք, ես ձեզ ուրիշ բան ասեմ։ 91-94 թվականներին Հայաստանը ընդարձակվում էր, բացեք օրվա այն օրերի մամուլը, տեսեք թե քանի հոգի են դավաճան եղել։ Հայաստանը ընդարձակվում էր, հասկանում եք ինչ եմ ասում, բայց լիքը դավաճաններ կային։ Այդ դավաճաններ, այդ խոսք ասելը շատ հեշտ է։ Սա դավաճան է, նա դավաճան է։ Չգիտեմ, ես չեմ համարում, որ եղել է դավաճանություն, բայց ես համարում եմ, որ եղել է, ինչ ասեմ, փնթիություն, անպատասխանատվություն, պատերազմի ժամանակ չկարողանալ կառավարել եւ սրանք շատ ավելի մեղք են, քան պարզ դավաճանությունն է։ Իսկ այդ բառը այդ բառը շատ է օգտագործում, իմ կարծիքով դա քրեական դատապարտության հետևանք է։ Եթե դուք որպես դավաճան քրեական դատավարությունից դատապարտվում եք, դա արդեն դուք ստանում եք այդ պիտակը, բայց հասարակ մարդուն ասել դու դավաճան ես քո կարծիքի համար, դա իմ կարծիքով մի քիչ այդ բառի խստությունը հետևացնում է։ Ես այստեղ շատ քննադատեցի Հայաստանի իշխանություններին, բայց թույլ տվեք մեկ ուրիշ բան ասել։ Ընդդիմությունն էր Հայաստանի իշխանություններին իրավամբ դրեց ծանր իրավիճակի մեջ մինչև պատերազմի սկիզբը։ Հետևողականորեն առաջ էր տարվում այն թեզը, որ Հայաստանում տեղի ունեցած հեղափոխությունը թուրք-ադրբեջանական ձեռագրով է եղել։ Ես այդ ամբողջությամբ այդ հեղափոխությունը անցել եմ որպես լրագրող եւ տեսել եմ այն վառվող աչքերը, որոնք երջանիկ էին, որ վերջնականապես մերժում են Սերժին։ Ես այդ ամենը տեսել եմ։ Եվ ես չեմ հավատում, որ այդտեղ եղել է թուրք-ադրբեջանական ինչ-որ հետ, ինչ-որ բան։ Ուղղակի դա գրեթե դա բացառում եմ։ Եվ Հայաստանի ընդդիմությունը գործող իշխանություններին ուղղակի անկյուններ էր ուղղակի եւ անդադար ասում էր, որ սրանք եկել են հողերը զիջել եւ զարմանալիորեն Նիկոլ Փաշինյանի դարձրեցին ամենածայրահեղ ազգայնական ու ոչ մի թիզական։ Այս հարցում ես կարծում եմ, որ Հայաստանի ընդդիմությունը պետք է թերևս ավելի խոհեմ լինել, բայց այս պատկերին մենք ծանոթ ենք նաև 91-94 թվականների ժամանակ, երբ որ կրկնում եմ, Հայաստանը ընդարձակվում էր, բայց գործող իշխանությունները դավաճան էին։ Անդրադառնանք մի հատ ուրիշ հարցում Zoom-ի վրայից, ըստ ձեզի ինչ են գլխավոր 2 կամ 3 հիմնական արմատային պատճառները, որ հայ ժողովուրդը կտանի ձեր հիշած առասպելային կամ երազանքի մեջ գնանալու ճանապարհով։ Ինչու այս համազգային տգիտությունը չենք կարողացած վանել մեր ընդմիջը։ Դժվարում եմ ասել, հավանաբար հաճելի է ապրել առասպելական Հայաստանում։ Ուղղակի հարմար է այդպես ապրել։ Հարմար է մարդուն, որ առասպելներով առաջնորդվի, այլ ոչ թե դաժան իրականությամբ։ Բայց հիմա մենք խոսեցինք առասպելների մասին, ես անգամ մի հատ հոդված եմ գրել եւ առանձնացրել եմ 10-11 առասպելները, որոնք նաեւ տարան պարտել, չեմ ասում դրա պատճառով մենք պարտեցինք, բայց նաեւ ինչ որ իմաստով նպաստեցին, բայց հիմա նոր առասպելներ է հնարվում։ Օրինակ, առասպել, որ իբր եթե Հայաստանում իշխանության լիներ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը կամ Լևոն Տեր-Պետրոսյանը, մենք պարտություն չէինք կրի։ Օրինակ ես համոզված եմ, որ այս պատերազմը անխուսափելի է եւ պարտությունն էլ անխուսափելի։ Մենք կարող ենք չպարտվել այս պատերազմում, բայց մենք պարտվում ենք 94 թվականից սկսած ամեն օր։ Եվ այն պահին, երբ որ Ադրբեջանը հարձակվեց, մենք արդեն պարտված էինք։
որովհետև Ադրբեջանը արդեն համոզվել է, Ադրբեջանը երկու բանում համոզվել է, որ ինքը արդեն 100%-ով կարող է հաղթանակ տանել, որովհետև պետք է Ադրբեջանը շատ լուրջ հաշվարկ կատարել, որովհետև դրա համար անհաջողությունը նշանակում էր Ալիևների դինաստիայի վերջը։ Եվ երկրորդ պատճառ, Ադրբեջանը պետք է վստահ լիներ, որ Ռուսաստանը որոշ ժամանակահատված չի միջամտելու եւ վերադառնալու է որպես Հայաստանի փրկիչ։ Ադրբեջանը սա շատ լավ պետք է հաշվարկած լիներ եւ այդ հաշվարկը եկավ եւ համապատասխանեց այս անցնող տարվա սեպտեմբերին, բայց մենք կարող էինք իհարկե չպարտվել, եթե տարբերակ առաջին, եթե իրավամբ գնայինք արժանապատիվ խաղաղության եւ տարբերակ բ, եթե մենք որպես 10 միլիոն հայեր իրավամբ Ջեբրայիլը եւ Աղդամը ոչ թե համարեինք մեր հայրենի, այլ գնայինք այնտեղ ապրեինք, որովհետեւ դու կարող ես համարել ամեն ինչ հայրենի, բայց եթե դու չես գնում այնտեղ ապրում, այդ հողը մշակում, այնտեղ տուն ծառում, այնտեղ երեխա ունենում, այդ խոսակցությունները բոլորը օթում բաներ են։ Եվ ավելին ասեմ, ես կարծում եմ, որ ինչ որ իմաստով նաև բթացնող էր այն իրականությունը, որ մենք այնուամենայնիվ տարբերություն չէինք դնում, ասենք, Ֆիզուլիի եւ օրինակ ասենք Մարտունիի միջև։ Բոլորը համարում էին մեկ Արցախ։ Սա էլ է ինչ որտեղ ոչ արդարացի մոտեցում։ Իսկ դուք կարծում եք կամ տեսնում եք, որ ընդհանուր հայ ու հոգեբանության մեջ կա այսպիսի, չեմ ուզում ասեմ անհոգություն, այլ հանգստություն, որ իհարկե պատերազմից առաջ, որ հանրապետությունը կա ու կմնա, Արցախի հանրապետությունը կա ու կմնա, մեր զորքը պահում է մեր սահմանները, ու մենք կարող ենք հանգիստ ապրել առանց մտածելու այդ ապագայում կամ ճակատամարտի կամ քաղաքական հեղաշրջման հարցեր վերաբերյալ։ Եվ այո, եւ ոչ։ Այո, որովհետեւ բանավեճ չկար այդ թեմայի շուրջ, բոլորս հանգիստ ապրում էինք, կամ բոլորս չէ։ Մտածող մարդիկ, անհանգիստ մարդիկ միշտ էլ անհանգիստ էին։ Ես կասկած չեմ ունեցել, որ այս դժբախտությունը մի օր մեր դուրը գալու է։ Կասկած չեմ, ինչու եմ այդպես մտածել, որովհետև համոզված եմ եղել, որ Ադրբեջանը սեպտեմբերի 27-ից մեկ օր առաջ ստատուս քվոյի երբևիցե չի հաշտվելու։ Անհնար է, որ Ադրբեջանը հաշտվի։ Ադրբեջանը կհաշտվի միայն մի դեպքում, եւ դա այն բ տարբերակն է, երկրորդ օպշնն է, երբ որ ինքը տեսնե, որ Հայաստանը ամեն օր ուժեղանում է, որ Հայաստանը ամեն օր բնակչությունը ավելանում է, ազատագրված տարածքներում ամեն օր տներ են կառուցվում, բայց Ադրբեջանը ուրիշ բաներ տեսնում։ Տեսնում էր, որ ամեն տարի Հայաստանից արտագաղթեն, ես միջին թիվ եմ ասում, միջինում, ուրեմն 91 թվականից մինչև 2018-19-20 թվականը մոտ 1.2 միլիոն մարդ է հեռացել։ Այսինքն իրենք տեսնում էին, որ Հայաստանի բնակչությունը ակնհայտորեն նվազում է, որ հայկական բանակը արդեն համալրման խնդիր ունի, եւ իրենք տեսնում էին, որ չէ, իրենք ամեն օր շատանում են, ամեն օր ավելանում են, իրենց ռեսուրսները ավելի են։ Այո, մենք կարող ենք պահել այդ բանը, ազատագրված տարածքները, եթե ես, օրինակ, վեր կենայի եւ գնայի բնակտուն շինեի, ես իմ վրա եմ օրինակը վերում, որովհետեւ որևէ մեկին չեմ ուզում վիրավորել։ Ես կամ իմ ընկերները, իմ ընտանիքը, իմ բարեկամները գնային եւ այնտեղ ապրեին։ Բայց եթե դա մենք չենք անում, ինչ ենք պահանջում։ Ով պիտի անեն։ Բոլորն ասում են դե պիտի անենք, էլի, բայց դու ինչ ես անում։ Դու անեի, դու գնայիր դա անեի։ Ով է քեզ կանգառում։ Մեր ամբողջ ժողովուրդը 100 տարուց ավել պահանջատիրությամբ եւ մեծ Հայաստանի բանով է ապրում, հա, երազանքով է ապրում։ Դե երազանք իրականացվել, դե գնային ապրեին, ինչու չարեցին։ Հարցեր են, որոնք սիրուն հարցեր չեն, տհաճ հարցեր են։ Կարող է հիմա ձեզանից շատերը իմ նկատմամբ որոշակի վերաբերում ձևավորեցին, որտեղ մի քանի հանդիպումների ժամանակ ես տեսել եմ մարդիկ ուղղակի այս խոսակցությունները թողել գնացել են, բայց ես չեմ վիրավորվել, որտեղ ես չեմ եկել հեքիաթներ պատմելու։ Ես եկել եմ իրականությունը
Այն ինչքան որ ես եմ հասկանում, ես եմ տեսնում ներկայացնելու։ Այո, դա դառն է, բայց դա է իրականությունը։ Շնորհակալություն։ Բարև ձեզ։ Իմ անունը Հայկ է, ես ծառայել եմ Ղարաբաղում, Ջաբրայելի զորամասում ու բավականին խորը պատկերացում ունեմ աշխարհագրական դիրքի մասով։ Իմ հարցը Շուշիին է վերաբերվելու, շատ են խոսվում են մասին, որ քաղաքը իրականում հանձնվել է, որովհետև թշնամին Քարինտակի ներքևի այդ ձորի մասից չէր կարող բարձրանալ, եւ ես տանոք դինելով այդ տեղանքին հանդերձ ունեմ մեծ մտահոգություն, որ դա կարող է եւ իրականությանը համապատասխանի։ Հնարավորություն դեռ չեմ ունեցել ձեր գրքին ծանոթանալ, ուզենայի մինչև այդ անմիջապես հարցնել, որն է ձեր ունեցած ինֆորմացիան, արդյոք կա դավաճանության կամ քաղաքը առանց պատերազմի հանձնելու, ինչպես եղավ, ասենք Կարսի դեպքում 1920 թվականներին, որն է ձեր տեսակետը, ձեր ունեցած ինֆորմացիան, շնորհակալություն։ Այդ դեպ գրքում Շուշիի մասին առնվազն 2-3 հրապարակում ունեմ։ Իմ պատկերացումը հետևյալն է։ Շուշին ադրբեջանական դառնալու, ես դեռևս խուսափում եմ էլի հանձնել տալ բառերից, որովհետև ես բառերի հարցում ես ուզում եմ շռայլ չլինել, ես չեմ կարող շռայլ լինել, քանի դեռ համոզված չեմ, բայց մի բանում գրեթե արդեն համոզվում եմ։ Շուշիի կորուստը այն գինն էր, որով ռուսական խաղաղապահները մտան Արցախ եւ որին դեմ չեղավ Ադրբեջանը։ Եթե կարճ այսպես պատասխանեմ, բայց մենք Շուշին կարող ենք չկորցնել, եթե Բեկման անհասկանալի հույսը շարունակեինք պահել։ Ես կարծում եմ պատերազմը դադարեցնելու մի քանի մենք հնարավորություններ կորցրեցինք եւ մենք կարող էինք գոնե Շուշին ունենալ Արցախի հայկական Արցախի կազմում, թեկուզ եւ ադրբեջանցի բնակչություն վերադառնալու խոստումով, բայց գոնե մեր վերահսկողության տակ, այլ ոչ թե Ադրբեջանին անցած։ Եվ այս պարզ ճշմարտությունը զարմանալիորեն Հայաստանի իշխանությունները չեն գիտակցում։ Ես ձեզ ավելին ասեմ, այս պայմաններում եթե Շուշին լիներ մերը, ցավոք մերը չի հիմա։ Եվ գիտեք, Արցախ գնալու ճանապարհին ամենաստորացնող բանը հենց դա է, որ դու երկու տեղում տեսնում ես Շուշա գրած ձևով արդեն ադրբեջանական դրոշներ, ադրբեջանական զինվորներ, ինչ որտեղ շահեկան կլիներ, եթե որոշ փոքր քանակությամբ բնակչություն լիներ, ադրբեջանական թեկուզ, բայց մեր Արցախի կազմում, որտեղ այդ բնակիչները ըստ էության կլինեին պատանդներ, եւ Ադրբեջանը որևէ անգամ նոր հարձակում գործելու ժամանակ 10 անգամ կմտածեր, որտեղ գիտեր, որ այնտեղ մարդիկ ունի։ Չգիտեմ, դավաճանություն եղել է թե չէ, բայց անհասկանալի է գոնե, թե ինչպես եղավ, որ իմ համար անհասկանալի էր, երբ որ Հադրութին մոտեցան ադրբեջանցիները, թե ինչու մենք չկարողացանք գիծ բռնել։ Դա անհասկանալի էր։ Հետո անհասկանալի էր, թե ինչպես եղավ, որ ադրբեջանցիները սկսեցին այդ ավետարանոց, Չանախչի ավետարանոց ճանապարհով սղնախով մոտենալ Քարինտակի։ Այս ամեն ինչը անհասկանալի էր։ Բայց չունեմ բավարար ինֆորմացիա, որպեսզի ասեմ, որ տեղի ունեցել դավաճանություն եւ Շուշին հանձնել է։ Բայց կրկնում եմ, Շուշին մերը չլինելու գինը վճարվել է, որպեսզի ադրբեջանցիները ոչ չասեն ռուսական խաղաղապահների ներկայությանը Արցախում։ Իսկ դուք կարծում եք, որ Ալիևը իրոք ուզում է թուրք զինվորներ իր հողատարածքի վրա որպես հսկող զորք կամ նույնիսկ Էրդողանի միջամտությունը Կովկասյան դաշտում։ Հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել, ինչեւ ձեր հարցին պատասխանելը։ Այս պահի դրությամբ միջազգայինորեն եմ ասում, Ադրբեջանի ճանաչված սահմաններում, տեսեք քանի հատ զորք կա։ Կա հայկական զորք, կա
չեմ տարանջատում, բայց Արցախյան զորք պաշտպանության բանակ, որը հայկական զորքն է, համարեք մի զորք դա, հա։ Թեև նաև մի ուրիշ մի ցավալի միտում կա, երբ որ հայկական զորքը այնտեղից դուրս է բերվում։ Սրա մասին էլ պետք է մենք խոսենք։ Ադրբեջանական բանակ, ռուսական բանակ, թուրքական բանակ։ Այսինքն Ադրբեջանի տարածքում ես նկատեմ միջազգային ճանաչված 5 բանակ կա։ Եվ ես չեմ կարծում, որ Ալիևը երջանիկ է, որ այնտեղ կան ոչ միայն թուրքական, այլև ռուսական բանակ, որովհետև հիմա մտածող ադրբեջանցիները սկսել են հրապարակավ գրել ռուսներին ոնց են քարելու այստեղից, ոնց են քարելու, ինչ են անում, որ նրանք դուրս գան։ Բայց մյուս կողմից մենք պետք է հասկանանք, որ Ադրբեջանը ստացել է շատ ավելին, քան ինքը երազում էր սեպտեմբերի 27-ից առաջ։ Այսինքն դրա համար է Ալիևը իրեն այդպես պահում։ Իսկ ադրբեջանցիք ավելի նախընտրում են ռուս զորքը լինի իր հողատարածքում, որտեղ շատ խոսակցություններ եղան, որ դե չեն ուզում, որ թուրքեր լինեն, ավելի նախընտրում են ռուսերը հետ աշխատեն։ Դժվար է միանշանակ պատասխան տալ, ադրբեջանցիները իհարկե թուրք են, թուրքալեզու են, բայց նաև ադրբեջանցիները սովետական այդ մտածողության նաև ժողովուրդ են, եւ իրենց համար չեմ կարծում, դե իհարկե ես չեմ ընդհանրացնում, բայց մի որոշ հատվածի համար ռուսները դեռևս մնում են որպես բարեկամ ժողովուրդ։ Կդժվարանամ այդ հարցին պատասխանել, որովհետև բավարար չափով մենք չենք կարողանում Ադրբեջանը հասկանալ, գուցե Ադրբեջանի հարցերով մասնագիտացված մարդիկ կարող են հստակ պատասխան տալ, բայց բնական է, որ Ադրբեջանը երջանիկ չէ, որ իր տարածքում կան ոչ ադրբեջանական այլ ուժեր, այդ թվում թուրքեր եւ ռուսներ։ Սա փաստ է, որևէ մի երկիր երջանիկ չի, որ իր երկրի տարածքում կան օտար ուժեր, որովհետև օտար ուժերի ներկայությունը նշանակում է պաշտպանություն, բայց նաև նշանակում է կախվածություն։ Եվ այդ կախվածությունը Ադրբեջանը զգում է հավանաբար, ինչպես մենք ենք զգում մեր չափազանց շատ կախվածությունը Ռուսաստանից։ Շնորհակալություն։ Մի ուրիշ հարց։ Բարձր Անուսալմանը իմ կարծիքով հավանական է, որ ապագայի բանակցությունները կլինեն այն մասին, թե ինչպիսի ինքնավարություն կունենա Արցախը Ադրբեջանի կազմում։ Դուք կհամաձայնվեք այդ կանոնատեսումով։ Այդ դեպքում ինչ անենք։ Այդ պայմանը կարող ենք բանակցել։ Եթե Արցախը բանակցի ինքնավարություն Ադրբեջանի կազմում, այնտեղ որևէ հայ չի ապրի։ Եվ ես չեմ կարծում, որ որևէ բանակցող պատրաստ կլինի նման քայլի։ Դա նշանակում է Արցախի վերջնական հայաթափում եւ հայազրկում։ Դա իմ համար անընդունելի է։ Եվ չեմ ուզում պատկերացնել։ Եվ դրա համար եմ ասում, որ մենք 50%-ով ենք կորցրել Արցախը, բայց մենք հնարավորություն ունենք պահել Արցախը, եթե խելքներս գլուխներս հավաքենք։ Իսկ մի զումից էլ մի հատ ուրիշ հարց, եթե թույլ տաք անգլերենից հայերեն թարգմանեմ, ասում է ցավալի հարց է, բայց ասում է կարող ենք ակնարկել, որ այս ժամկետում, այս վերջի երևի 6 ամսվա ժամկետում ցույց տվեց, որ ազերիներն ու թուրքերը իրանք ավելի հայրենասեր էին իրանց երկրներին, քան թե մենք Հայաստանում։ Ես իմիջիալոց համաձայն չեմ այդ հարցը։ Հայրենասիրություն ձևը չօգտագործեմ, բայց ավելի պատրաստ էին նրանք, քան մենք ենք պատրաստ։ Ես չեմ կարծում, որ մենք պակաս հայրենասեր ենք։ Ամբողջ խնդիր եւ ընդհանրապես իմ համար հայրենասիրություն բառը ես ուրիշ ձևով եմ թարգմանում։ Իմ համար հայրենասիրությունը օրինակ չգողանալն է եւ հարկեր վճարելն է։ Ուրիշի համար ուրիշ ընկալում, մարդիկ կան որ տարբեր իմ ընկալմամբ դա է հայրենասիրությունը։ Իսկ Հայաստանի հողատարածքում ապրելն է։ Իհարկե։ Իհարկե, ինչ որտեղ դա նաև մեր պարտականությունն է ապրել Հայաստանի Հանրապետության տարածքում, բայց ովքեր Հայաստանից դուրս են ապրում, դա չի նշանակում, որ նրանք պակաս հայրենասեր են։ Եվ ես չեմ պետք է չի էլի ամեն ինչ։ Օրինակ այս պատերազմի ժամանակ շատ է խոսում, որ բոլորս գնանք կռվենք։ Օրինակ ես համարում եմ, որ ես լավ մարդիկ չեմ։ Հա ես էլ
անկեղծ ես չէի վախենա, ես էլ ավտոմատ վերցնեի, գնայի կռվեի։ Բայց ես համարում եմ, որ ավելի լավ էր ես առաջնագծում իմ գրիչով գործ անեի։ Այդ նահատակության միթոսն է։ Հա, ու դա շատ վատ է այդ նահատակության բանը։ Պատերազմը չավարտված ես տեսնում էի գրառումներ եւ ապշում էի այդ գրառումների վրա։ Ասենք գրում էի օր հրճակենք, որպեսզի գնամ մեր պատերազմի մի 10 օր անցանում։ Օր հրճակենք, որպեսզի գնամ ազգովի մեր նահատակներին, շիրիմներին ծաղիկ դնեն։ Պատերազմը չի ավարտվել դեռ։ Իմ համար դա ընդունելի չէ։ Եվ իդեպ մի բան ասեմ ձեզ, ուրեմն մի հատ թուրք կար, որ այն թուրքերից էր, որը ընդունում էր հայոց ցեղասպանությունը եւ շատ էր գալիս Հայաստան եւ ինքը նաեւ հալածվում էր եւ եկել էր Հայաստան եւ Սիվիլիտաս հիմնադրամի ղեկավարությունը ինձ առաջարկեց, որ ես այդ մի օրը իմ մեկ այլ ընկերոջ հետ, որ հիմա Նյու Յորքում է բնակվում, Հարութի Եթեկմանյան, այդ մարդուն տանենք եւ պտտենք Հայաստանը ցույց տանք։ Մի օր ժամանակ կար եւ իրեն հարցրեցի, այս ուր եք ուզում գնալ։ Այո։ Ասես դե ուզում եք տարեք Հայաստանը ցույց տվեք, էլի։ Ուրեմն ես չտարա իրան ցեղասպանության ժամանակ, որտեղ ինքը եղել էր նա, ու տարա իրան Սարդարապատ։ Արա Սարդարապատ, ասեց ես ինչ է, չէր լսել այդ մասին։ Ասի էստեղ մենք ձեզ ջարդել ենք։ Բա երբ, ասի 18 թվին էդ էլ չէր լսել։ Ասեց բա ինչի ես էստեղ ինձ, ասի որովհետև առաջին անգամ մենք իրար շատ էինք հարգում։ Որտեղ ինքը լուրջ մտավորական էր, որը Թուրքիայում ճանաչում է հայոց ցեղասպանությունը, ասի որովհետև Թուրքի հետ ես Սարդարապատում ինձ մի քիչ լավ եմ զգում։ Ասի դրա համար եմ ես քեզ տեսել։ Չգիտեմ նեղացա, թե չէ մեզ հավանաբար չնեղացա։ Մի հատ հարց եմ։ Մի վարքյան միկրոֆոնը հացա։ Այո, լսում եմ ձեզ։ Քիչ դժվար է լինել ձևակերպել հարցը, որտեղ բան հարց եմ տալիս, եւ հուսամ որևէ մեկին չեմ վիրավորի ցավ պատճառի հարցից համար։ Ես լսում եմ ձեզ, կարծում եմ լսվում է։ Հա, ավելի բարձր։ Ասացիք, որ ադրբեջանագետ է պետք, եւ հարցը դրա հետ է կապված ինչ որտեղ ես ուրիշ ձևով եմ նայում այս երևույթին, առանձնացնում եմ Ադրբեջանում ապրող ժողովրդին, Ադրբեջանի կառավարությունից, ղեկավարությունից եւ մտածում եմ այսպես, որ պատերազմում մեր Հայաստանին ուղղված պատերազմում շատ ոգեշնչող եւ պատճառաբանություններ են եղել Ադրբեջանի կողմից, նաեւ հայ ատյատությունը, բայց թե այդ հայ ատյատությունը եւ թե բոլոր այն պատճառները ինչ թվում է կարելի է հիմնավորել մի ցավից, որը ապրել է մի խումբ ժողովուրդ, ադրբեջանի ժողովուրդ, ադրբեջանցի ժողովուրդ, մի քանի 100,000 տեղահան եղած ժողովուրդ, որը Ադրբեջանի կառավարությունը որոնց չի տեղավորել կարգին, իրանք ապրել են աղքատ վիճակում, փախստական վիճակում, եւ այդ Ալիևի ռեժիմը կարողացել է սնվել իրանց ցավով եւ նաեւ սնել հայ ատյատությունը մեր նկատմամբ։ Չգիտեմ կհամաձայնենք թե ոչ, դա մի հատ թեզ է, էլի։ Չգիտեմ ինչքան եմ սխալում ուղղեք ինձ, եթե սխալում եմ։ Ինչու՞ է այս իմ հարցը, որ արդյոք մենք արել ենք քայլեր ենք ձեռնարկել, խոսել ադրբեջանցի ժողովրդի հետ, ցույց տալ որևէ կարեկցանքի մասնիկ։ Ճիշտ է, շատ դժվար է դա ասել, որովհետև մեր նկատմամբ այդ կարեկցանքը մենք չենք տեսել եւ չենք էլ տեսնում հիմա։ Ես համաձայն եմ։
բայց դա չի բացառում, որ մենք կարող ենք այդպիսի ավելի բարձր մարդ լինել, հասկանելի է։ Ամենակիչը, եթե ոչ կարեկցել, ամենակիչը տեղյակ լինել, որ դա գոյություն ունի։ Այսինքն այնտեղ կան տասնյակ հազարավոր մարդիկ, որոնք պատրաստ են սրտանց կռիվ անել մեր դեմ։ Եվ մենք տեղյակ ենք արդյոք դրանից, եւ մենք աշխատում ենք խոսել այդ ժողովրդի հետ։ Տեղյակ բան մեր ժողովրդին, որ իրան գոյություն ունեն։ Իրավամբ շատ դժվար հարց եք տալիս, բայց միայն այն հանգամանքը, որ այդ հարցը դուք հնչեցրեցիք, ես կարծում եմ, որ դա արդեն իսկ բավարար է։ Եվ թույլ տվեք ես ուրիշ բանի մասին հիմա խոսեմ։ Երբ ես որ խոսեցի Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ խոսելու մասին, ես ուզում եմ երկու կարևոր բան շեշտադրել։ Առաջին, մենք պետք է այս երկու պետությունների հետ խոսենք առանձին եւ չխառնենք, եւ երկրորդ, Ադրբեջանի հետ մեր խոսակցությունը չի կարող սկսվել, քանի դեռ վերջին հայը չի ազատվել ադրբեջանական դժոխքից բանտից։ Առաջին հերթին մենք պետք է այդ հայերին կարողանանք, չգիտեմ, այդ գերությունից բերել տուն։ Դրա համար պետք է գործադրել բոլոր միջոցները։ Հայաստանը բավականին թույլ է, որպեսզի կարողանա ճնշում բանեցնի։ Այդ հարցում իհարկե մեզ կարող է օգնել Ռուսաստանը, բայց զարմանալիորեն ռուսները չեմ ուզում իրենց վրա մեղքը բարդել, բայց դա մի հարց է, որ Ռուսաստանը կարող է անել, որովհետև Ռուսաստանը այդպիսի բան արել է, անգամ այն ժամանակ, երբ որ ավելի թույլ վիճակում է եղել։ Ես ուզում եմ հիշեցնել 96 թվականը, երբ որ այն ժամանակ արտգործնախարար Պրիմակովը պատերազմից ուղիղ 2 տարի անց, երբ որ պետք է նշվեր ուրեմն 94-ի մայիսյան զինադադարի 2 տարին, նա այցելեց Բաքու իր օդանավով, Բաքվից, բանտերից հավաքեց 40, կարծում եմ 43, կարծում եմ թիվը ճիշտ եմ հիշում, 43 հայ գերիների օդանավով իջավ Երևանում, պահանջեց, որպեսզի Արցախում եւ Երևանում պահվող բոլոր ադրբեջանցի ռազմագերիները տանեն իր օդանավ եւ 70 քանի ադրբեջանցի, այդ թվում նաեւ այլազգիներ էլ կային։ Հետաքրքիր է այս պատմությունը, մանրամասների մեջ է նաեւ, չէ՞ հետաքրքիր։ Ուրեմն Ադրբեջանի կողմից կռված այլազգիներ կային, այդ թվում նաեւ ռուսներ, ուկրաինացիներ, տարբեր ազգեր, եւ բոլորին Պրիմակովը վերցրեց եւ նման հումանիտար քայլ կատարեց։ Այսինքն պատերազմից 2 տարի անց 100-ից ավելի ռազմագերիներ էին պահվում 3 կողմերի մոտ՝ Ստեփանակերտում, Երևանում եւ Բաքվում։ Եվ դա ամենամեծ նվերն էր ադրբեջանցի եւ հայ մայրերի համար, որոնց զավակները վերադարձան երկիր։ Եվ իմ համար ես որ որպես լրագրող խոսել եմ միշտ ադրբեջանցիների հետ 97 թվականից այս կողմ, եւ հավանաբար ամենաշատ խոսած լրագրողներից մեկն եմ։ Ես ավելին ասեմ, ես 2 անգամ 99 եւ 2001 թվականին այդ գնացել եմ Բաքու լրագրողական խմբով։ Հիմա ես էլ պատրաստ չեմ Ադրբեջանի հետ որևիցե բան խոսել։ Միակ բանը, որ ես կարող եմ խոսել, դա գերիների վերադարձն է։ Միայն եւ միայն դրանից հետո մենք կարող ենք խոսել։ Եվ լավ կլինի, որ այս հարցում մեզ օգնի միջազգային հանրությունը եւ ամենաուժեղ լծակը գործադրելու համար դա Պուտինի ձեռքում է եւ ինքը կարող է ստիպել Ադրբեջանին, որպեսզի մեր գերիները վերադառնան։ Շատ շնորհակալություն։ Իսկ այդ երևի վերջին կետով ավարտենք մեր հարցազրույցը, ուզում եք մի քանի վերջնական խոսքեր ասել։ Չէ, շատ խոսեցի առանցել, ասելիք չունեմ եւ շնորհակալություն պիտի հայտնեմ կուսակցությանը, ձեզ բոլորիդ, անձամբ բոլորիդ, որ այս երեկոն միասին անցկացրեցինք եւ հուսամ առաջիկայում եւս հանդիպելու
մենք այլ հնարավորություններ եւս կունենանք։ Վերջում ասեմ, որ այնտեղ դրված են իմ գրքերը, իմ հրատարակած գրքերը, ովքեր ցանկանում են ունենալ, ես կարող եմ ստորագրել, եւ ես ձեզ ասեմ, որ այս իմ բոլոր ճամփորդությունները հոգում եմ ես անձամբ եւ գնելով այդ գրքերը դուք ավելի կօգնեք, որպեսզի ես որպես լրագրող ավելի անկախ եւ ավելի ազատ լինեի եւ կախում չունենամ, ես սիրով կստորագրեմ այդ գրքերը։ Շնորհակալ եմ բոլորին։ Շատ շնորհակալ եմ, պարոն Հակոբյան։